Բարի ողջույն, հայ ժողովուրդ։ Հրաշալի տոնը, հրաշալի տոնը մեր հայ ժողովրդի քրիստոնեության, Հիսուս հարավ ի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ու թող շնորհավոր լինի, վարագույրները բացվեց, զատվեց, ինչքան տա Աստված, տա Աստված, Հիսուս ջան, խնդրում եմ, շատ եմ խնդրում, թող քո սուրբ թափած արյունը մաքրի մեր ժողովրդի, ինչքան չարություն, նենգություն, երկերես, ինչքան վատ բան կա, բայց ամենաառաջինը շատ եմ խնդրում, շատ խնդրում եմ բոլոր սրբերին ու մարգարեներին, որ մեր մարդկանց խաղամոլությունը վերջացնի։ Ուժ հավաքեն այդ տղաները, նաև կանայք չգնան խաղամոլության, որտեղ ընտանիքներ ա կործանվում դրանից։ Թմրամոլություն, խաղամոլություն և խմիչքը։ Այդ բառն ասեմ, ալկաշություն։ Ընտանիք ա քանդվում, դուք տեսեք տղամարդիկ ոնց են պակասում հայոց աշխարհից։ 20 թվականից սկսած, ոնց են մեր տղամարդիկ պակասում, այնպես որ այդ վատ սովորությունները թողեք, այդ վարագույրը որ բացվել է, սուտ խաչեր մի կախեք, սուտ մի խաչակնքեք, սուտ պատեր մի պատչեք։ Դուք կարող եք որ եկեղեցի չգնաք, բայց ձեր այդ հավատքը, ձեր այդ ուժը ձեր մեջ ունենաք։ Երկինք նայեք, ձեռքերդ պարզեք ու խնդրեք Տիրոջը, որ ձեզ ուղղություն տա, օգնի ձեզ, որտեղ դուք դառել եք անկարող։ Թող բոլոր օջախներում սատիկը շնորհավոր լինեն, ձուն որ ներկվեց, բայց սոխի կճեպովն է ավելի ճիշտ է համարվում, ու զատիկը բլոճի մժեղի հետ բացարձակ կապ չունի, որ ճիշտ է տոնը համարվում, դրա համար մարդիկ տարբեր գույներով ներկում են, գեղեցկացնում են, այդպես են իրան գտնում։ Այդ սոխի կճեպն է, որ իրոք արյան գույնն ունի, և բրինձն էլ ժողովուրդն է։ Նույնն էլ չամիչը, էլի ժողովուրդ ու քաղցրություն։ Այնպես թող ամեն տարի մենք այս բանը ասում ենք և Հիսուսի ծնունդին, և Հիսուսին հարությունին, որ այդ զատիկները, սա մեծ զատիկն է, որ մեր ժողովրդին օրհնում ենք, երաշնավորում ենք, ճրագալույս ենք բերում, ամեն ինչ, ամեն ինչ անում ենք, բոլոր այդ եկեղեցական տոները, բայց նոր-նորից էլ այդ վատ բաները շարունակվում է։ Ո՞վ ա դա մեղավոր, վերևից չի գալի, մենք ենք անում։ Մենք տվել ենք վատը, հիմա գալիս է։ Հերթով գալիս ընկնում է մարդկանց գլխին, պետք է բարիանանք։ Այսօր մի հրաշալի, ես մի տղա հետ եմ ծանոթացել, հրաշալի Արմանին։ Այսօր ես ուզեցա բերել ձեզ հետ ծանոթացնել իրեն։ Իրոք լավ տղա է, ազնիվ տղա է։ Եվ տարողը կա, և մագիայով է զբաղվում։ Ես այդքան ասել եմ, որ այդքան չեմ ընդունում, բայց չի նշանակում, որ ես մոգություն չեմ ընդունում, ամբողջ աշխարհը մագիա է, ես չեմ կարող չընդունել, որտեղ դա աշխարհի սկզբից է։ Մոգությունը, մոգություն նշանակում է կախարդություն, ուղղակի կա սև, կա սպիտակ։ Հիմա նայած ով որը կանի։ Ու ես ուզում եմ, որ դուք ծանոթանաք, Արմանը ներկայացնի, ճիշտ է, ես բավականին ուսումնասիրել եմ մագիա, բայց մոգ չեմ, որտեղ դա իմ աշխատանքը չի ու ես չեմ էլ կարող։ Ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի ու պետք չի, որ ես ձեռքս ամեն տեղ գցեմ, մինչ ինձ ռեկլամ անեմ ու փող աշխատեմ, որտեղ իրոք մագիան փող է բերում։ Դրա համար հիմա շատացել է։ Ու վհուկներն են շատացել, Արման ջան։ Վհուկները շատացել են, որը ճիշտ բան չի, ու փիս կախարդություններով են իրանք զբաղվում։ Մոմ վառելն էլ է կախարդություն։ Հիմա կասեն, տես եկեղեցական տոն, Հիսուս, արյուն, շնորհավորում եք Սուրբ Օր ու հանկարծ մոգություն։ Այդ միշտ կա, աստրոլոգիան էլ է։ Աստրոլոգիայի մեջ պարզ այնտեղ մոլորակներով ասվում է, որ հավատքն է պետք։ Օրինակ ձկան նշանը, որ ձկան դարաշրջան էր վերջացել, արդեն հիմա ջրհոսն ենք, ինքը ամբողջ քրիստոնեությունն է, հավատքն է, հոգևոր դաշտն է։ Հիմա էլ եթե մի փոքրիկ պրոգնոզ տամ աստրոլոգիայից, հիմա այս քահանաների միջև այս պառակտում նորից էլի սկսվելու է։ Մի որոշ ժամանակ դադար տրվեց, քանի լուսնային հանգույց կա, քանի ձկան մեջ է, դեռ կշարունակվի ու ավելի բունտեր կլինի, ավելի կբարձրանա, ու ես կասեմ, ուր է ձեր առաջի քրիստոնյա երկիր։ Այո, ապրեք։ Ուր ա որ հիմա իրանք նորից կսկսեն։ Պաս եղավ, հետո պասը մի բան էլ ես կարդացի անցյալ օրը ու առաջ էլ է համաձայն, բայց ես քահանային հարց եմ տալի, ինքը ինձ չի կարողացել, քահանաներին չի կարողացել ինձ իմ հարցը բավարարի, որ այդ որտեղ ա գրած, որ պասի ժամանակ մսեղեն չպետք ա ուտեն։ Չկա տենց բան գրած, որ մսեղեն, որ կենդանականից ոչինչ չուտեն։ Դե համարվում է, որ միսը մեռած էներգիա է, ու գոնե այդ 40 օր շարունակ պետք է միս չօգտագործել, որ օրգանիզմը մաքրվի, վերածնվի։ Մարդ գարուն մտնելուց զարթնի մի հատ։ Էդ տենց մտցրել են մեր գլուխները։ Դիետա է դա նշանակում, օրգանիզմը մաքրի, որ մաքրվի, հա։ Մաքրի, միտքդ մաքրի, հոգիդ մաքրի, այդ որ շնորհալու մոտ կարդում ենք, որ տուր մեզ պայծառություն մտքի լուսավոր, այդ հերիք արդեն, ամեն ինչ էլ կարամ ուտեմ, ամեն ինչ էլ կարամ չուտեմ, միայն ջուր խմեմ, ծոմ պահեմ, բայց միտքս լինի կեղտոտ։ Նախանձեմ ու անիծեմ, նախանձեմ ու անիծեմ ու չարանամ։ Դե նախ եւ առաջ ճիշտ եք ասում, մտքի մաքրությունն է կարեւոր։ Եթե մարդու միտքը մաքուր եղավ, հոգին էլ մաքուր կլինի, մարմինն էլ մաքուր կլինի։ Արման ջան, ես ուզում եմ, որ դու ներկայացնես, թող մեր ժողովուրդը հասկանա հիմա դու որպես մասնագետ, որովհետև դու ինքդ կասես, քանի տարեկանից ես արդեն այդ աշխատանքով զբաղվում եւ ինչքան գրականություն ես հայավարի ասած տնտղել եմ Արմանին, որ իրան հրավիրել եմ, թե չէ այդպես շատ կան տարոլոգներ կան, իրենց մուգի տեղ դրողներ կան, ես չեմ ընդունում, որտեվ ես տեսնում եմ իրանք իրենց շատ են ռեկլամանում, իսկ ռեկլամանողներին ես չեմ ընդունում։ Ես կարամ սա անեմ, նա անեմ, մի մարդ այնքան բան է, հիմա արդեն աստղաբանն էլ իրան դրե էքստրասենսի տեղ, մոգի տեղ, տարոլոգի տեղ, պայծառատեսի տեղ։ Դու մի բան, աստրոլոգիան բազմաթիվ ճյուղեր ունի։ Ինքը դարերի գիտություն է, մեր հայերն էլ են ունեցել ու շատ լուրջ է, շատ լուրջ է։ Այնքան խորացված է, դա ամեն ինչը կա այդ, եւ կրիմինալային, եւ բժշկական, եւ քաղաքական, սինոպտիկների, մանկական, կրքի, սեքսի, սիրո, էսաղ մի հատ սիրո ընտանեկան է համարում, ես ընտրել եմ հոգեբանությունը, որ ընտանիքին է վերաբերում, որովհետև դա ինձ համար միշտ առաջնային է, հատկապես երեխաները։ Ու այնքան շատ է խորացված, որ այնքան հետաքրքիր, ամենաթիվ նոր բան ես բացում։ Ես ոնց դա թողնեմ, անցնեմ նումերոլոգիային, հա ամբողջ աշխարհը թվեր է, գիտեմ։ Այդ Պյութագորեսից, այդ որտեղ թվեր, այնտեղ մոգություն։ Դա իմս չի, ես չեմ խորանում, ինձ որ ասում են հաշվարկ, ես չեմ հաշվում։ Որ հարց եմ տալի քանի տարեկան ես, տարի թիվը որ ասում է, ես դա մինչև անգամ տարիքը չեմ հաշվում թվով, ասում դու ինքդ ասա քանի տարեկան ես, որ տարեթիվը չհաշվեմ ինչքան է, ուղեղս չեմ ծանրաբեռնում։ Դրա համար ես էլ նման մարդկանց աշխատանքը չեմ կարող լուրջ ընդունել։ Լուրջ չեմ կարողանում ընդունել, դուրս է գալի քննադատություն, ես տեսնեմ արդյունք։ Եթե մոգը կներես, իհարկե, հիմա ես կվերջացնեմ, եթե մոգը կարա գա եթեր կամ իր առանձին կայք ունա բացի, որ ասի ես էս եմ արել, էս եմ արել, էս եմ արել, սրան էս արի, սրան էն ա, ես իրան չեմ հավատում։ Նա դա գաղտնիք է, չի կարելի ասել։ Ինչի պետք է աշխարհն իմանա, որ ես եկել եմ քո մոտ, ես ունեմ խնդիր, որ ինքը կարա բոլորին ասի, որտեվ պարծենում են, էս ինչն եկավ ինձ մոտ, չի կարելի ասել։ Չի կարելի ասել ով է եկել քեզ մոտ եւ ինչ խնդրով է եկել։ Կախարդները չպետք է երևան ընդհանրապես ոչ միտեղ։ Կողքս կարող է նստած լինի շատ ուժեղ մոգ, բայց ես դա չիմանամ։ Իմանամ ինքը սովորական հաց թուղթ։ Այսքանը։ Հիմա դու ներկայացրու, Արման ջան, քո աշխատանքը, որ մարդիկ հասկանան իրական մոգությունը ինչ է։ Նախ ես զբաղվում եմ տարոլոգիայով ու մոգությամբ արդեն 5 տարի է, բայց մոգ չեմ։ Ես մոգի կոչման դեռ չեմ հասել, դրա համար պետք է տարիների աշխատանք։ Դա աստիճաններ է, որ ես պետք է դանդաղ բարձրանամ վերև։ Ամեն մարդ չի կարող զբաղվի մոգությամբ, որովհետև ինքը շատ լուրջ գիտություն է ու խորը ուսումնասիրություն է պահանջում։ Երկրորդ, հիմա տեսնում ենք համացանցում հայտնվել են մոգերի, էքստրասենսների, տարոլոգների, սենց մի հատ մեծ բանակ, ու այդ ամեն ինչը գնում է դեպի երիտասարդացում։ Անգամ անչափահաս երեխեքն են փորձում ինչ-որ ռիտուալներ վերցնեն համացանցից ու իրականություն դարձնեն։ Չհասկանալով, որ կարան այտենց վնասեն համ իրանց, համ իրանց ընտանիքին։ Եթե դու պետք է մոգությամբ ինչ-որ մի նպատակ իրականություն դարձնես, առնվազն պետք է ունենաս 5-ից մինչև 10 տարվա փորձ, որովհետև պետք է հաշվարկես մոլորակային օրը, ժամը, մոլորակային դիրքը, անգամ շատ կարևոր է, թե ինչ թանաքով ես դու գրում, մոմերով, համապատասխան օրերով, այդ ամեն ինչը հիմնված է հաշվարկի վրա հիմնականում։ Չես կարա ցանկացած օր վերցնես ու ինչ ուզես դու անես, դա բացառվում է ուղղակի։ Իրական մասնագետները ճիշտ եք ասում, իրանց չեն գովում ընդհանրապես, իրանք պետք է ապացուցեն գործով։ Հիմա շատ են ասում են մենք մոգ ենք, էս ենք, էն ենք, մենք Հայաստանում մոգեր ու հարակից տարածքներում մոգեր չունենք հիմա։ Իրական մոգեր եղել են շատ հին ժամանակներում։ Սովետական ժամանակներում էլ Հայաստանում կային մի քանիսը, բայց հիմա իրանք այլևս չկա։ Մոգերին կարաս հաշվես մատերի վրա։ Շատ քիչ են իրանք ներկայում։ Եթե մի մարդ ներկայանում է, որ ես մոգ եմ, հասել եմ մոգի տիտղոսին, դա արդեն սուտ է։ Մտնում ենք, ինչպես կարանք տարբերենք շարլատաններին իրական մասնագետներից։ Օրինակ գնում են գուշակների մոտ, միանգամից ասում են վրեդ թուղթ ու գիր կա, մահվան գիր են արել։ 3000 դոլար բեր կամ 5000 դոլար բեր, որ այդ գիրը քանդեմ։ Ու թվերը կարա գնալով ավելի բարձրանա։ Ուզում եմ ասեմ, սիրելի ժողովուրդ, որ մի հավատացեք այն մարդկանց, ովքեր ասում են ձեր վրա մահվան գիր կա։ Հայաստանում հիմա չկա նենց մասնագետ, որ կարենա իրոք մահվան գիր անի։ Այն մասնագետները, որ մահվան գիր անում, թող իր ականջին օղ անի, եթե արվեց մահվան գիր, քո կյանքից 3 տարի դու պիտի տաս դրա համար։ Ես ինձ մարդիկ, որ դիմում են, անհաջողությունների մեջ են։ Ամեն անհաջողություն չի կարելի վերագրել, որ վրան թուղթ ու գիր են արել։ Երեխա չի ունենում, չի կարող ամուսնանալ, աշխատանքը, շատ հարցեր, ինչը որ մարդկանց ուզում է, կանգնած է, սառած է, լճացում է, այնքան գրում են, մենք իրար հետ լավ ենք, հիմա վատացանք, կարող եմ մարդուս վրա մի բան են արել, ասեմ օրինակ ինչ կամ ով կամ ինչի, բա ինչի ենք մենք լավ ու հանկարծ վատացանք։ Նախ աստղաբանությամբ կա ժամանակահատվածներ, որ այդ մոլորակների այնտեղ հարաբերությունից տալիս անեն շրջան, որ մի քիչ լարվածություն է տալիս, զույգեր պիտի մի քիչ իրար հանգիստ թողնեն, անդադ կպած վիճակը հոգնեցնում է մինչև անգամ։ Ու երբեք թե կին, թե տղամարդ իրեն հարց չի տալի, արդյոք ինքը իրան ճիշտ է պահել իր կողակցի հետ, որ լարվածություն ա եղել։ Ինչի համար է տղամարդը կնոջը դավաճանում։ Ինչքան էլ մտածենք, որ սիրելով, եկեղեցով, երդումով, տեր ես, տեր եմ, ամուսնանում են ու շատ կարճ ժամանակում իրար չեն հասկանում, կամ պիտի դավաճանեն, կամ պիտի բաժանվեն, որտեւ այդտեղ սեր չկա։ Սեր չկա, իրեն ճիշտ չի պահում աղջիկը։ Կինը պիտի լինի խոնարհ, չէ՞ որ այդ երդման մեջ այդ խոնարհության բառն էլ է ասում, բայց իրանք դա չեն անում, փաստորեն իրենք Աստծուն խաբում են։ Քահանային չեն խաբում, քահանան գործիք է, իրանք տիրոջն են խաբում, չէ՞ որ սուրբ տեղ իրանք երդում են տալի վերև։ Մեռոնը քսում է, խաչն էլ գլխներին դնում է, գինին էլ խմում է, այն իմ արյունն է, ու ինքը խաբում է։ Դրա համար իրա մոտ ոչ երեխան նորմալ կլինի, եթե եղել է խնդիրներով երեխեք են լինում, այդքան խնդիրներով երեխաներ են, էպիլեպսիկներ, դաուններ, հարց չեն տալի, ինչի համար է տենց, որովհետև թուղթ ու գիր են արել, ոչ, իրա պահվածքից է, ինքը տիրոջը խաբել է, ինքը ճիշտ չի իրան պահում։ Սերը ինչ է նշանակում ընդհանրապես։ Նախ որ ասենք Աստված սեր է, հա, սերը այդ ոնց են մարդիկ իրար տեսնում ու սիրահարվում, դա անմիջապես հաճույքն է, հրապուրանքն է, անմիջապես դու հրապուրվում ես այդ մարդուն, տալիս է սիրահարվածություն, սրտի թփրտոց, բայց ոչ այն մեր սերն է, մեծ սերն է, իսկական սերը, երջանկությունը դա ընտանիքն է։ Միակ սիրո երջանկությունը դա ընտանիքն է, ընտանիքում է։ Դու կարող ես սիրուհի ունենաս, բայց դա քո սերը չի, դա քո անասնական հաճույքն է։ Այո։ Ու ես, տես, քանի որ իմս ընտանեկան թեմա է, դա էլ եմ ասում, զույգեր իրար հետ շատ անգամ շփվում են անասնականով։ Կիրքն է։ Կիրքն է, զուտ կիրքն է, որտեւ չեն հասկանում սերն ինչ բան է, կիրքն է ու սեքսն է։ Դե հիմնվում են կրքի ու սեքսի վրա, դրա համար էլ վաղ թե ուշ էդի կորում է ու ընտանիքը բերում է փլզման, քանդվում է։ Բայց եթե իրական սերը լինի, այդ ընտանիքը կյանքում չի քանդվի։ Իրական սերը կգնա երկար տարիներով։ Այդ աստվածային սերն է, ասում եմ, իրական սերը, որ երջանիկ սեր ես համարում, դա ընտանիքն է։ Ընտանիքում պետք է լինի։ ու հարկավոր շամաներ էլ չկան, սա էլ ասեմ։ Չկա կատեգորիկ, մենք չունենք շաման։ Մեր ընդհանրապես Հայաստանը շամաներ չի ունեցել, չի ունեցել ու չի էլ ունենա հետագայում։ Հրեաներն ունեն շատ ուժեղ մոգություն, իրանք ունեն, իրանք անում են, սլավոնացիք ունեն, որ շատ ուժեղ է, գնչուները կա ու կա։ Մերը, մենք պետք է աղոթքի մեջ լինենք, սաղմոսներ անենք շատ, սաղմոսները մեզ շատ զորեղ է, ու մեր հայ ժողովրդին, քանի որ հայը համարվում է, սա թող չմեծամտանա, որտեղ մեր ժողովրդի վատը չզրուցելն է, մեծամտանալն է։ Հայը համարվում է երկրի աղը, իսկ սա իմաստություն է, եթե աղ չկա, ինչով կհամեմեք, այսինքն եթե իմաստություն չկա, ինչով պետք է մենք լցնենք այդ։ Այս կախարդությունները, մոգությունները, վհուկությունները, չարությունները հարուստ ընտանիքներում էլ են այդ բանը գնում տալիս անել, աղքատներն էլ, աղքատ չասենք, ոչ սոցիալապես ապահով ընտանիքի մարդիկ էլ են դա անում, ու ես ասում, պարապ են։ Քեզ դիմել են, որ դու ինչ-որ մեկի համար գիր անես, որ ինչ-որ մեկի մարդուն բերեն, մեկի կնկան տանեն, ասեմ, կեսօրը մեռնի շուտ, ինձ էլ են տենց բաներ ասում։ Հիմա Հայաստանում ամենաարդի թեմաներից մեկը, ու դա մոդա է դարձել, ուրիշի տղամարդուն մոգությամբ քաշել, բերել, կոպիտ եմ ասում, իրա վրա։ Մի բան ասեմ, այդ մագիան, որ դուք անում եք սիրային տղամարդու վրա, դա նախ երկար չի տևելու, ինքը ունի ժամկետ, կարա լավ առնվազն, եթե լավ մասնագետ արե, տևի մինչև 5 տարի։ Բայց այդ 5 տարիների ընթացքում այդ տղամարդը կարա տուժի, ձեռք բերի հիվանդություններ, ավտովթարներ կարա լինի իր կյանքում, ու այն մարդը, որ պատվեր ա տվել, կրկնակի հարված հետագայում վաղ թե ուշ գալու է իրան։ Բումերանգի օրենքը գործում ա ստեղ։ Միշտ, միշտ ա գործում, հետո այսպեսի մի բան, տեսեք, տղամարդկանց մահերը ինչքան շատ են, պատերազմը թողնենք, կորոնան թողնենք, հիմա էլ էս վերջերս անցած տարվանից ինչքան մահեր եղավ, ես նայում եմ, ուշադիր նայում եմ, որտեղ չէ, մեկը տենց բաներ հետ գործ չունենք, բայց այնտեղ կա անեծք, այդ ընտանիքում կա անեծք, այդ ընտանիքում կա թուղթ ու գիր, անում են է դրանք։ Եթե մի տղամարդու համար, տեսեք, մի տղամարդ, կողքը կա մամա, կողքը կա կին, կամ կին ու սիրուհի, պայքար էս մի տղամարդու վրա, այդ տղամարդը էս աշխարհից գնում է շատ շուտ։ Այ ապրեք։ Կռվախնձորն է։ Չի կարելի, որտեղ տղամարդու վրա շատ շուտ է ազդում, թույլ են տղամարդիկ, իրանք գոտկատեղի վերևն են, իրանք ներքևը չեն, կինը ամուր կանգնած գետնին ու կինն է իմաստուն համարվում։ Որևիցե տղամարդու, մինչև անգամ մաման իրա տղայի համար գիր անի, գնա գիր տանել, որ իրա բախտը բացվի, ամուսնանա, այդ տղայի համար շատ վատ ա լինում։ Այս վերջերս մեկը ինձ գրեց, ես անուններ չեմ էլ ասում իհարկե, որ թոշակի տակից լիքը, լիքը, լիքը օձի կաշի ա գտել, էդ ի՞նչ ա։ Օձի կաշին օգտագործվում ա մոգության մեջ, կարան օգտագործեն կիրք, գայթակղություն տալու համար, կարան օգտագործեն տվյալ ընտանիքի հարաբերությունները թունավորելու համար, անգամ հիվանդություններ տալու համար, վատ մթնոլորտ ստեղծելու համար, զույգերի մեջ կռիվ առաջացնելու համար։ Նայած թե ինչ նպատակով են արել։ Շատ է, ճյուղերը տարբեր։ Օձի կաշինը թալիսման էլ ա, դի դրամապանակի քեզ փող կբերի, բայց նայած ինչով ա արել, որ ես այդ օրինակը շատ եմ բերել։ Նայած ինչ բառեր են կարդացել վրեն, ինչ են արել, ինչ գործողություն ա կատարվել։ Նման հարցեր, որ տալիս են, կարճ եմ միշտ կապում, այդ նույն լացետը բժիշկը կարա մարդ սպանի, կարա մարդ փրկի։ Նույնն էլ մոգությունն ա տենց։ Դու ես որոշում ի բարի մարդկանց օգտագործես, թե ի վնաս մարդկանց օգտագործես։ Հետո վճարների համար էլ պետք է մենք ասենք։ Վճարներ, որ պետք է անպայման, չէ, թանգուի ժանի մասին չի խոսքը։ Չէ, մագիան պիտի հատուցվի բնականաբար։ Առանց դրա, այս աշխարհում ամեն ինչի համար պիտի դու վճարես, մենակ մագիան չի։ Առանց վճարի ոչինչ չի լինում, ոնց որ գնաս խանութ, անվճար հաց ուզես։ Եթե ես մտնում եմ դիմացինի ճակատագիրը, որը որ չի թույլատրվում, ես իմ աշխատանքով չեմ մտնում։ Իրբեր մտնում եմ, բայց չեմ մտնում, որտեղ բանալին տալիս եմ ձեռքը, ասում հենա դուռը, գնա բաց, էլ ես գործ չունեմ։ Ինքը կբացի, չի բացի, ոնց կմտնի, աջով թե ձախով, ես իրավունք չունեմ իրա ձեռքը բռնեմ։ Դուք արդեն ուղղություն եք տվել, ինքն է արդեն իր Եթե մտա, ուրեմն վատ ա, եւ իրան վատ կլինի, պուլտ ա, սեղմի, պուլտը վաղը կկորի, կփչանա, այդ մարդը կընկնի։ Մարդը պետք է ընկնի, բարձրանա, նույնն էլ այդ էքստրասենսները, որ ֆշֆշներ են անում, մարդուն պետք է բժշկեն, ես դա էլ չեմ ընդունում, հիպնոսն էլ չեմ ընդունում, որովհետև այդ մարդուն տրված է ընկնել, հիվանդանալ, մատը փուշ մտնել, ինքը պետք է վեր կենա դրա միջից, բայց ոչ թե ինչ որ մեկը ֆշֆշանի, որի մատի փուշը հանի։ Եթե այդ հիվանդությունը կամ փորձությունը վերևից է տրված ի վերուստ մարդուն, պետք չի միջամտել։ Ուրեմն ինքը պետք է անցնի այդ ճանապարհը։ Բայց եթե կապ չունի դրա հետ, կարելի է միջամտել, օգնել, որ մարդը գնա առաջ։ Հիմա ես հարց եմ տալի, որտեվ ինչ հարցեր որ ինձ տվել են հիմնական, այ առիթավոր հարցն է, որտեվ համատարած է գնում իմիջիայլոց, մարդը եթե հարբեցող է, նարկոման է եւ խաղացող է, մոգությամբ կարելի է դա մաքրել, օգնել։ Այո, հիմա ասեմ ինչպես։ Եթե մարդը հայտնվում է խաղամոլության ճանկերում, նախ ասեմ, այդտեղ կան բեսեր։ Իրանք փոքր դասի էակներ են, բավականին սենց չարաճճի, սենց բացատրեմ։ Իրանք կարան մարդուն տան գայթակղություն, կարան տան խմիչքի, սիգարետից կախվածության կարան գցեն մարդուն։ Երբ որ մարդը ընկնում է խաղամոլության ձեռքը ու անդադ տարվում է, ընկնում է էմոցիաների մեջ, վատ է զգում, հայհոյում է, իրանք սկսում են սնվել այդ էներգետիկաներով։ Գրագետ մասնագետները կարան հատուկ ռիտուալի միջոցով մաքրեն սուշերին ու մարդուն օգնեն, որ ինքը դուրս գա կախվածության միջից։ Դու կարող ես օգնել այն մարդու, որը որ խաղամոլ է։ Այդ հարցում ես չեմ կարող։ Ես ասեցի, դեռ պետքա աստիճաններ բարձրանամ, ես դեռ բարձրանալու շատ տեղ ունեմ։ Այդ հարցում չեմ։ Եթե նոր է սկսել, հնարավոր է, բայց եթե տարիներ է, ես չեմ կարող միջամտել։ Չէ։ Եթե տարիների բա ինչքան էլ մոգ լինի, չի կարող։ Ինքը պետք է թողնի դա։ Պետք է այնքան կամքի ուժ ունենա, որ ինքը դուրս գա դրա միջից։ Բայց արդյոք կունենա, ընտանիքը թողնում է, մի որոշ ժամանակ իրբեր գիտակցում է, որտեղ ձեռքը փող չկա, բայց էլ այդ մարդիկ վամպիրներ են փողի։ Ինքը ոչինչ չունի, գիտի որ վատ վիճակ է, բայց ինքը գնում է պարտք անում ու իրեն տալիս են։ Զարմանալի բան է, գիտեն որ ինքը խաղացող է, հենց այն օձի լեզուն որ ասում են, օձի լեզուն թափում է, իրեն փող են տալի, ինքը չի կարող այդ պարտքը փակի։ Մի բան ասեմ, կներեք, եթե մարդ 3 տարի է դրա մեջ է, մինչև 3 տարի կարամ օգնեմ, դրանից այն կողմ չեմ կարող օգնել։ Էդ էլ, իսկ այդ թմրամոլությունը։ Չէ, էդի вообще ես չեմ կարող դրա դեմը առնեմ։ Եթե էլի նոր է, հնարավոր է, եթե տարիներ է, չես կարող։ Հնարավոր չի փոխել։ Մոգությամբ չեմ կարող։ Դա արդեն արյան մեջ անցած է։ Ամենից առաջին մարդը ինքը պետք է գիտակցի ու հասկանա, որ ոչ, նույնն էլ խմելը, խմիչքը, ու միայն կլինիկա, որ արյունը լվանա, բժշկության միջոցով մաքրվի։ Մի բան էլ ասեմ, կներեք, եթե մոգը ունի օրինակ 20 տարվա փորձ, պրակտիկա, իրոք մասնագետ է, շարլատան չի, ինքը կարա անգամ տարիների այդ խաղամոլին օգնի։ Եթե իրոք շատ ուժեղ է, ունի տարիների փորձ։ Հիմա մեկ ուրիշ հարց։ Ինչպես տարբերեն գրագետին, անգրագետին, շարլատանին ու նույն էլ աստղաբանին կարամ ասեմ։ Հիմա այնքան շատ են աստղաբանները տարածված, լիքը։ Հիմա գիտեք ոնց է, մի երկու ամիս գիրք են կարդում, ուսումնասիրում են, դառնում են աստղաբան կամ տարոլոգ կամ մոգ, բայց չգիտեն, որ դա պետք է երկար տարիներ ուսումնասիրես։ Դու չես կարող մի տարում էլ դառնաս ոչ մոգ, ոչ էլ աստղաբան։ Տարիների աշխատանք է պետք դրա համար։ 4 տարվա ինստիտուտ գոյություն է աստղաբանության։ Կուրսեր են գնում, օնլայն աշխատում են աստղաբանելով։ Աստղաբանը պետք է առաջին, ամենից առաջին ունենա շատ մեծ համբերատարություն, որ դիմացինը լավ լսի լուռ, ունենա երևակայություն, ֆանտազիա, որտեղ աստղաբանության հիմնական գաղափարը, ասում, առաջին հերթին ճանաչիր ինքդ քեզ։ Այս է աստղաբանության հիմքը։ Ես քեզ ճանաչացնեմ քեզ, ու եթե դու կարացար քեզ փոխել, փոխել ես ամբողջ աշխարհը։ Ճիշտ է, ամենից կատարվում է մոլորակների արևի ու լուսնի ներքո, բայց ամենից ուժեղ մարդն է իր կամքով եւ իմաստությամբ։ Սա է աստղաբանության հիմնական ուսմունքը, ոչ թե ես նայեմ, ասեմ, քո անհաջողությունները թուղթ ու գրից է։ Բտառը քեզ գիր արել, ֆտառը մաքրել է, կբերես այսքան փող, ես քեզ այսքան բան կանեմ։ Այս շատ եղել է, որ գնացել ենք ու շատ մարդը բերանը բացում է, ես զգում եմ, որ առաջին մարդը չեմ ես իր համար, ինքը դիմել է նայողներին ու հարցում, չէ, ես ոչ մեկի մոտ չեմ գնում, ես տենց բաները չեմ հավատում, բայց ինքը խաբում է։ Ամենաշատ այդ մարդիկ են գնում։ Հա։ Ովքեր չեն հավատում, չեն գնում։ Տղամարդիկ ավելի են հավատում, քան կանայք։ Համաձայն եմ։ Բայց տղամարդիկ իրենց կանանց արգելում են, իրենք էլ քիչ են գնում, որովհետև իրենք վախենում են ճշմարտությունը լսելուց։ Այ դրա համար չեն գնում։ Կանայք են հիմնականում դիմում ու ես հարց եմ տալի։ Ոչ մեկ չի ուզում իր գլուխն աշխատացնի, ուզում է, որ դիմացինը ինչ-որ մի բան անի, որ իրեն լավ լինի։ Դու մի քիչ, ես խնդրում եմ, Արման ջան, այդ կարտերը տառոն, որ ինքը իմիջիայլոց վտանգավոր կարտեր են։ Ես դա էլ եմ ուսումնասիրել ու որքան գիտեմ, 3-ից 4 ամիս է տևում այդ ինֆորմացիան ու չի կարելի նույն հարցը անդադ տալ, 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 մինչև վերջ քամել ու երկար բարակ էլ հարկավոր չի խոսել, որտեղ ես ինքս էլ եմ հոգնում։ Նույն բանը անդադ պտտեցնում ես, պտտեցնում ես, անդադ հոգնում ես։ Այդ եմ ուզում բացատրես, այդ։ Տեսեք, դա ի՞նչ է, դա տարոլոգիան, եւ ինչ կարա անի ու ինչ չի կարելի։ Սկսենք նրանից։ Նախ տարոն կարելի է ոչ թե կարաս բազա լրացնես 3 ամսվա ընթացքում, բայց էլի չես համարվում տարոլոգ։ Դու կարաս լիարժեք համարվես տարոլոգ նորմալ մասնագետ 2 տարվա ընթացքում։ Ու գիտեք ոնց, մենակ значենիան կարդալով չի, անգիր անես, որ քարտերը մեկնաբանես, դու պետք է նայես քարտին, քեզ ինֆորմացիա գա արդեն։ Սկզբնական փուլում սովորում ես իրա նշանակությունները, որ քարտը ինչ է նշանակում, բայց սխալ է միշտ գրքով շարժվել։ Արդեն պետք է ինտուիտիվ ինֆորմացիան քեզ քարտից գա։ Դու պետք է այդ պատկերից ինֆորմացիա վերցնես, տաս հաճախորդին։ Շատ հաճախ այդ գրքի գրածները անգամ սխալ էլ է լինում ու չի համապատասխանում իրականությանը։ Բայց դու մաքրվում ես գործից առաջ, գործից հետո։ Այո, եթե հեռավար եմ ընդունում, այդքան չէ, բայց եթե մարդը պիտի գա իմ մոտ նստի, ես իրան նայեմ, ես կարամ վերցնեմ իրա բացասական էներգիան։ Դու քեզ պատրաստում ես նախօրոք։ Բնականաբար սենյակն է նախ մաքրվում, լրիվ խնկարկում եմ տարածքը, առանց դրա չի լինի, անպայման պետք է խնկարկվի։ Տիբեթյան ճաշաներով էներգետիկան եմ մաքրում իմ սենյակի, որ պատրաստ լինեմ մարդուն ընդունելու։ Այդ շատ ճիշտ բան է։ Երբ որ ես ճանապարհում եմ, նույն ձևով սենյակն եմ մաքրում ու ինձ։ Վանգամել էր այտենց անում, գիտես, կույր լինելով հանդերձ շատ-շատ մաքրասեր կին էր ու իր այցելուները որ ճանապարհ էր դնում, ինքը այդ վերբան ոնց է, բողբոջները, այդ ծառերի ճյուղերը որ կա բողբոջները, հիմա որ է զատիկին դնում, այդ բողբոջներով ավել էր պատրաստել, այդ ավելով մաքրում էր։ Ու գրում են, որ ճիշտ է, փոշեկուլով մաքրում էր տունը ու խոնավ, դրանից հետո նորից վելի վերբայով ճյուղերով անում էր ու հատկապես պատալոկները, անկյունները, որտեղ սարդոստաններ Դա մաքրում է բացասական էներգիան, որը կուտակվում է անկյուններում ու հատակի վրա։ Սարդոստանների մեջը հավաքում ամբողջ բացասական էներգիան, բայց ես չեմ կարծում, այստեղ այդքան, այդ շատ լուրջ բան է խորացված, պետք է մարդիկ սովորեն այդ ամեն ինչը, չեն անում։ Ես ասում եմ, տարիներ է պետք, ու մեկ էլ երիտասարդների մասին է խոսքը, ովքեր զբաղվում են մոգությամբ, իրանք թող լավ լսեն ու հասկանան, որ եթե դու լիարժեք մտել ես մոգության մեջ, հետագայում դու չես կարող ամուսնանաս, ընտանիք կազմես։ Եթե մինչև վերջ զբաղվում ես, պետք է ամբողջ կյանքդ նվիրես մոգությանը ու մինչև վերջ գնաս այդ ճանապարհով։ Հա, բայց դու գիտես չէ, երևի հանդիպել ես կամ կարդել ես, գիտես, որ այդ մարդիկ, ովքեր այտենց խնդիրներով, ես էլ ինչի՞ չէ, ես էլ ինձ էլ վերցնեմ, այցելուն են ունենում, իրանք լուրջ խնդիրներ են ունենում։ Կամ ամուսնալուծված են Ովքեր զբաղվում են մոգությամբ, չէ՞։ Ովքեր զբաղվում են մոգությամբ։ Չէ, տենց այցելուներ են ընդունում, խնդիրներ են ունենում, իրանք ուտեղ են միշտ ասել, որ բժիշկ բժշկիր քեզ։ Հիվանդություններ են շատ ունենում, խորհուրդ են տալի, ընտանիքում ամուսնալուծված են կամ երեխաներ չունեն, ընտանիք չունեն, իրանք խորհուրդ են տալիս։ Այն կինը, ով երկունքի ցավ չի տարել, չի ծննդաբերել, ինքը չի կարա ճիշտ խորհուրդ տա, չի կարա, որտեղ մայրը ուրիշ մի բան է, ծնողն ուրիշ մի բան է, ու դա սեր է նշանակում, ու խոնարհություն է նշանակում։ Ես միշտ նշումներ եմ անում, սրանք թռուցիկներ են համարում ու մոռանում եմ, դրա համար եմ նշում ճիշտն ասած, մի բան էստեղ փոքրիկ այդ աշխարհի, երկրի, մարդկության ճիշտ ու սխալի համար ամենամեծ սխալը, երեք սխալ գոյություն ունի, դա ատելությունն է մարդու բնավորության, ասենք ատելությունն է, հիասթափությունն է կյանքի ու մարդկության հանդեպ, որտեղ շատ վատ է, ինքը աչքերը միշտ իրա տխուր է, ինքը առաջ ինքը հիասթափվել է, Ինքը ինձանից հիասթափվել է, հիասթափվում է նրանից, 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 աշխարհից, կյանքից, օրենքից, ամեն ինչից ինքը արդեն ինքը վերջ։ Ինքը կամաց-կամաց քամվելու է։ Ահա որ բան է հիասթափությունը։ Եվ դեպրեսիան։ Այս դեպրեսիան էլ համարվում է դարի հիվանդություն։ Ես մի 4-5 տարի առաջ անդադ ասում, դեպրեսիաների մեջ է մարդիկ ընկելու, դեպրեսիաների, բայց իրան չի գալի, մարդը ինքն է ստեղծում դա։ Եվ էլի մի ուրիշ մի բան, որ այդ խաբեության մասին են, ցենց կուշակների, որ շարլատանների համար ասում ենք, որ սովորություն է դառել խաբելը մարդկանց։ Ինքը չի կարա չխաբի, ինքը դրանով սնվում է։ Ինքը արդեն դրա մեջ է քանի տարի է, ոնց կարա թարգի այդ պրոցեսը։ Ու իրանց էլ ուսմունք կա իմիջիայլոց, որ եթե դու առաջի տարին, նո, ասենք գործ ես անում, կապ չունի ինչ, տարոլոգ ես, թե էքստրասեքս ես, թե աստղաբան ես, եթե դու ոնց ուզում ես մեկնաբանի, բոլորի մտքին փող աշխատելն է։ Համաձայն եմ։ Ոնց ուզում ես ասա, հատկապես մանկությունը։ Փող այսօր էսքան հաճախորդ եղավ, էսքան բան։ Որ ասել, բա իմ աշխատանքն է, որ ես չանեմ, բա ոնց եմ տուն պահելու։ Չգիտեմ ոնց ես պահելու։ Չգիտեմ, բայց գլխիդ մեջ, եթե քու գլխի մեջ միայն փող աշխատելն է, դու խաբելու ես։ Չես կարա մարդուն օգնես, օգուտ տաս։ Դու խաբում ես։ Փողը էլի պետք է, բայց չպետք է դնես առաջնային պլան։ Պետք է առաջնային տեղում լինի մարդուն օգտակար լինելը, աջակցելը։ Հետո նոր մնացածն է գալի։ Ամենօժեղ մագյան է, չէ, աշխարհի փողը։ Մի տարի գրել եմ, եթե մի տարի դու չխաբես, երկրորդ տարին էլ մի խաբի, այն երրորդ տարին էլ չես խաբելու դու։ Բայց մարդ կարա մի տարի չխաբի։ Ոնց կարամ չխաբեմ, որ պետք է խաբեմ, որ պետք է փող աշխատեմ։ Ու ցավը գիտես ինչումն է, ինչքան խաբում ենք, այդքան մեզ հավատում են։ Ես էլ եմ խաբում։ Ես խաբում եմ ինչի համար, որ ասենք այդ կնոջ ամուսինը դավաճանում է, ես իրան խաբում եմ։ Դե ստիպված ենք շատ հարցերում։ Բայց ոչ չխաբեմ, որ գնա բաժանվի, որտեւ ես գիտեմ վաղը թողնելու է այդ տղան այդ ամեն ինչը։ Տղամարդիկ շատ շուտ թուլանում են։ Իրանք դավաճանում են, որ ինքնահաստատվեն։ Ու հետաքրքիր բան է, որ կինը ավելի լավն է, ավելի կանանցի է, ավելի իմաստուն է, քան սիրուհին։ Սիրուհին ուղղակի թարմ է, իրան հետևում է։ Բայց սիրուհին կարա այդ տղամարդու վրա գոռա, հրամայի, ասի գնա, իսկ կինը չի կարա։ Չի կարա։ Ինչի համար, հանուն երեխեքի, չէ։ Որտեւ ինքը իր մարդուն իրոք սիրում է։ Ու ես չեմ հարգում այն կանանց, որ գիտեն իրանց ամուսինները դավաճանում են, իրանց հետ շատ վատ են վարվում, վիրավորում են, նսեմացնում են, նույնք իրանից չի հեռանում։ Այդ դրանք անինքնասեր են։ Հիմա քանի որ կանանց դարաշրջանն է, հիմա կնոջը այնքան հնարավորություն է տված ոտքի կանգնելու, ինքնուրույն աշխատելու, իսկ մեր տղամարդիկ ահա որ լոդրացել են, ծուլացել, այդ դրսից, որ իմ ընկերները Ամերիկայից ինչ որ տեղերից գալիս են, ամռան հատկապես, ասում են, էս ինչքան տղամարդ կա Երևանում։ Սա փողոցների հագեն տղամարդիկ են, սրանք աշխատանք չունեն։ Նույնն էլ տղաս, որ եկավ, ասում է, մամ, էս ինչ ա, սա այնտեղ կուչկա տղամարդ են կանգնել, դե Գերմանիայում նայում ես, փողոցները դատարկ են։ Որտեւ մարդիկ զբաղված են։ Իսկ ստեղ աշխատում են մարդիկ, տիրում է բա պարապությունը։ ոնց են ապրում։ Իրանց կանանց հաշվին շատ հաճախ։ Այո։ Ոնց են ապրում։ Այո, Կինը հենց այդ ձևը։ վերցնում է տղամարդու դերը, որ պետք է տղամարդը ընտանիքը պահի, հակառակ պրոցեսն է գնում լրիվ, մանավանդ հիմա։ Հետո դրսից են գումար ուղարկում։ Էդ էլ է շատ վատ։ Ու այդ ծուլ մարդիկ, որոնց ես գզիկ եմ համարում, ես շատ, ես վերջերս շատ եմ կոպիտ խոսում։ Կոպիտ չեմ խոսում, դիպուկ ճակատին ասում եմ, որ դու գզիկ ես։ Այդ մարդիկ ահա որ բամբասկոտ են։ Իրանք են վատ-վատ բաներ խոսում երկրի մասին, չար բաներ, որտեղ սահմանափակ ուղեղ ունեն, իրանք երեխեքի դաստիարակությամբ չեն զբաղվում։ Հիմա հուլիս ամսվանից հիմա ծնող երեխա հարաբերությունների, կրթության վերաբերվող հարցեր են լինելու, շատ երեխեք էս ամեն ինչը չեն ընդունի, էս ժամանակակից ինչերը, ու այն անգամ տղաս ասեց, որ այնտեղ Գերմանիայում օրենք ա դուրս եկել, որ 14 տարեկաններին ոչ մի երեխա ձեռքին հեռախոս չպետք է լինի, եթե եղավ, բարձր տուգանքներ կա։ Շատ լավ օրենք են ընդունել։ Ու ճիշտ բան է դա, ճիշտ բան է, որտեղ կախվածությունը չի տալիս սովորել։ ու իրա ձեռքից որ վերցնում ես, ինքը հիստերիայի մեջ է հանգնում։ Ասում եմ, եթե հանկարծ, ասում եմ, դե թաքուն կանի, կմտնի թաքուն, ասում եմ, մամա, տենց չի, եթե օրենքը տերել է, չի կալ, իրանք էլ չեն անելու, վերջ։ Դրա համար էլ հզոր երկիր է համարվում Գերմանիան։ Չէ, տենց է, չէ, Շատ կազմակերպված են։ Այստեղ էլ փորձի տենց բան արա։ Ոնց կարելի է, ոնց կարելի է երեխա, մամաներն իրանք անգրագետ լինելով հանդերձ, իրանց երեխեքին տալիս են հեռախոս, որ իրանք չխանգարեն։ Փոխարենը գիրք կարդան։ Խմբակներ թող գնան։ Հիմա այնքան լավ բաներ է բացվում, նայում ես երիտասարդները երգեր են գրում, քանդակում են, նկարում են, այնքան լավ բաներ կա, բայց հեռախոսը չի թող։ Կարաս մտնես տունը գողություն անես, չիմանան, որտեղ բոլորը հեռախոսի վրա են։ Մի տարեկանից սկսած տալիս են հեռախոս երեխեքի ձեռը, որ չլացեն, իրենց չխանգարեն, ու այդ երեխեքը տարիների ընթացքում գնում են դեպի զոմբիացում։ Այտենց մի քանի դեպքեր ես գիտեմ, որ երեխուն ձեն ես տալի, ինքը կլանված նայում է հեռախոսին, մի հատ չի շրջվի նայի։ Արման ջան, ես ինչ եմ ուզում խոսեմ, տես այսօր մենք սենց խոսակցություն ա գնում, ես իմ աշխատանքով, դու քո աշխատանքով, դե մարդիկ ինձ գիտեն արդեն իմ խոսալու ոճը, եւ ինչն է հիմնական իմ թեման, բայց ես ուզում եմ, որ քեզ ինչի համար են, որտեւ եւ դաստիարակված, եւ զուսպ ու այդ տարիքի համեմատ դու բավականին գիտելիք կա քո մեջ, որտեւ այդքան զրուցել եմ, որ կարողացել եմ ռիսկ անեմ քեզ բերեմ, որ մեր ժողովուրդը տեսնի։ Ուզում եմ դու որպես մասնագետ ներկայացնես ինչն է կարելի, ինչը չի կարելի եւ ինչպիսին է այդ մոգությունը ու մեր ժողովրդին։ Միթե կարելի է նման բաներով զբաղվել։ Ինչով կարող։ Լավ, ասենք մարդու ընտանիքում անհաջողություն է, ինչ որ մի հատ տանգրագետ հիմար նախանձությունից իրա բոստանը մի հատ քար է գցել։ Ոնց անի, որ դա մաքրվի, որ նորից իրանց հաջողությունը բացվի։ Նախ եւ առաջ սկսենք նրանից, եթե ընտանիքի վրա արվել է մոգական աշխատանք, կա անախորժություն, կա վեճ, եթե թույլ մակարդակով է արվել, ինքը մարդը կարող ազատվի դրանից։ Պետք է նախ տունը մի հատ լավ խնկարկել, ամեն կիրակի, ամբողջ տունը պետք է խնկարկես, քո սրտից դուրս եկած աղոթքները դու պետք է կարդաս պարտաճանաչ։ Եթե մի քանի կիրակի անելուց հետո զգաս, որ չի հանգստանում այդ ամեն ինչը, ուրեմն արդեն պետք է դիմես մասնագետի։ Եթե հանգստացավ, ուրեմն թույլ աշխատանք էր արված, կարիք չկա մասնագետի դիմելու։ Հա։ Տենց հնարավոր է։ Բայց որ արած են լինում։ Շատ լուրջ աշխատանք։ Չէ, որ արել են, իրոք արել են։ Մարդը գտել է։ Եթե արդեն պետք է մասնագետը զբաղվի այդ աշխատանքով։ Այս վերջերս մեկը գրեց էլ ինչ որ ժանգոտ բուլավկա է գտել սփռոցին, ինչ անի։ Նայած թե ինչի համար է, բուլավկին մենակ ինքը Չես կարա իմանաս ինչի համար է։ Դե կարելի է ախտորոշել ուղղակի, կարա տանի գցի հոսող ջրի մեջ։ Ջուրը ունի մաքրող հատկություն, կմաքրի կտանի, թե նեգատիվով արած եղավ։ Մի կին կար, իրան ուծանելիք էին նվիրել, փակած, այն իրա թուղթը վրան փակածը տենց, ու այդ կինը բաց արել է, օծանելիքը վրան ցանել են, ու անընդհատ հիվանդացել, հիվանդացել, հյուծվել, տկարացել, թուլացել ու չի հասկանում ինչա, որտեղ է։ Հետո պարզում է, որ օծանելիքի վրա են արել տենց բան։ Հնարավոր է։ Հատուկ տենց աշխատանքներ կա։ Օրինակ, կարան քո հիվանդությունը, եթե ուզում ես փոխանցես ուրիշին, նվերի վրա արվում է հատուկ աշխատանք, ես տալիս ես այդ մարդուն, ինքը սկսում է օգտագործել այդ իրը, դանդաղ սկսում է քաշվել քո հիվանդությունը այդ մարդու վրա։ Կարա սենց փոքր-փոքր աղ լցնի քո գրպանը, որ չես կարա գտնես։ Էլի էդի մոգությունա։ Շատ բաներ կա, այդ սլավոնականները, ախր ասում եք, էլի ոչ չասեմ, հիմա այնքան գրականություն են վաճառում, որ էս անես, էս անես, սենց կլինի։ Դա փող ա բերում, բայց որը որ չի կարելի։ Կներեք, մեծամասամբ այդ գրականությունը սուտ է։ Իրական մոգական գրքերը չի կարա տենց ազատ վաճառվի։ Ինչքան ուզում է վերցնեն անեն, օգուտ չկա։ Այնտեղ կա ռիտուալը, բառերը, բայց չի ասում որ օրը, որ ժամին, երբ, որտեղ։ Գլխավոր մանրամասները չի ասվում այդ գրքերում։ Որ մոլորակային օրը, շատ կարևոր է դրանք։ Հիմա հարց եմ ուզում քեզ տամ, որպես դու մասնագետ, մարդիկ երբ կարող են քեզ դիմել, ինձ օրը ժամը չի հետաքրքրի, ինչ հարցով, ինչ լինի, որ կարող են քեզ դիմել ու դու գիտես, որ իրանք կօգնես։ Օրինակ, Զատիկի ժամանակահատվածում ոչ մի մոգական աշխատանք անել չի կարելի կատեգորիկ։ Իսկ շարլատանները իրանք հաշվի չեն առնում, կվերցնեն, կաշխատեն, փող լինի իրանց համար։ Ոչ բացասական կարելի աշխատել, ոչ էլ նեգատիվ, բարի գործեր։ Օրինակ, ինչն է դրականը։ Եթե մարդուն ուզում ես օգնել դրական աշխատանքներով, կարաս օգնես համապատասխան ռիտուալներով, ծխելիքներով, աղոթքներով, ժամերով, որպեսզի մարդուն օգնես ինքը դժվար իրավիճակից դուրս գա։ Եթե ուզում ես մարդուն վնասել, արդեն չար կողմը, կարաս դիմես դևերին, բեսերին, լյարվերին, շատ է իրանց շարանը։ Տարվում են լիքը ահավոր չար աշխատանքներ, մահվան գրեր, այնտեղ կարան հիվանդություններ տան մարդուն, ընտանիքներ բաժանեն։ Սև մոգությունը դա է, աշխատել դևերի հետ ու ամենավատ աստիճանը համագործակցել սատանայի հետ, պայմանագիր կնքել։ Իսկ դրականով կարաս սրբերի անուններով, համապատասխանորով, ժամով, ռիտուալներով մարդուն օգնես, որ ինքը վատ իրավիճակից դուրս գա։ Ես ուզում եմ մի բան ասեմ, որովհետև իմ մտքին կա դա ասելու։ Ես ծանոթացա Ինարային, Տարոլեկ, մի հրաշալի անձնավորություն, ու իրանից այնքանով շնորհակալ եմ, որ հուզվեցի, որ քեզ ծանոթացրեց, քեզ հետ ծանոթացրեց։ Через Ինարա քեզ ծանոթացա, այսպես ասեմ։ Իմ բնավորությունն էլ այդպես է, էմոցիոնալ մարդ եմ, դե կանայք տենց են, որտեղ էմոցիա, այնտեղ կին, որտեղ կին, այնտեղ էմոցիա։ Հետո ինչքան կինը մեծանում է, այնքան էմոցիոնալ է դառնում, տարիներն է դա։ Իրոք իրանից շնորհակալ եմ, որ քեզ հետ ծանոթացա։ Ինքը բարի մարդ է շատ։ Հա։ Ինքը բարի մարդ է, այդ որը տենց խոսում է, հո հո հո, ինչ որ մի բան լավ անում, լավ անում, էդ իրա ձայնը, իմ ձայնն էլ մի ես իմ Գոհար Գասպարյան չի։ Այդպես ենք մենք ու չի կարելի դրա վրա խոսել։ Ծխող կինը հիմա ինչ անենք։ Կարևորը ինքը մարդ է, մարդ, ու ինքը բարի է, ու ես այնքանով իրանից շնորհակալ եմ, ինքը սխալվել է կյանքում բոլորս, ես էլ, բոլորս էլ մինչև 35 տարեկան շատերս ենք սխալվում։ Շատ-շատ, շատ հարցերում են սխալվում։ Բայց 35-ից հետո արդեն չի կարելի, ուրեմն դոդ ես, ուրեմն քո գլուխ չի աշխատում, ուրեմն ճիշտ չէ։ Որ ինքը իր սխալը գիտակցել է ու ներողություն է խնդրել մի հիմարի մեկին լսելով։ Ու այդ հիմարը հիմա հիվանդանում է։ Հիվանդանում է ու շատերը կհիվանդանան, քանի որ 26 թվականը հա մեկն է, ես եւ ապաշխարության ու պատասխանների տարի է համարվում։ 20 թվականից սկսած ասել եմ 12 տարի տևող ծրագիր է գնում, որ պետք է շատ բան փոխվի։ Ամբողջ աշխարհն է փոխվում։ Ամբողջ աշխարհը փոխվում է ու այս Զատիկն էլ հենց դրա համար է, որ ամեն անգամ էլ ես կրկնել եմ, հեռացրեք ձեր մեջից այդ վատը, ոչ ոք դա ձեր մեջ չի բերե դրե։ Ինձ հարցնում են, երևի քեզ էլ են հարցնում, դու էլ ես նկատում, տեսնում, որ ինչի են մարդիկ այսքան չարացել։ Չեն չարացել, իրանք չար են։ Իրանք չար են, այո։ Իրանց նեգատիվ մտքերն ա, որ իրանց կարա տանի անդունդ, իրանց նեգատիվ ու բացասական մտածելու պատճառով ա, որ իրանք կանգնում են լիքը փաստերի ու խնդիրների առաջ։ Ասում ենք, որ մենք քրիստոնյա ազգ ենք, չէ՞, բա ինչ ենք բամբասում, հայհոյում ուրիշին անհիմն։ Ուրեմն մենք քրիստոնյա չենք։ Իրական քրիստոնյա մարդը երբեք չի փնովում դիմացինին։ Մեր ժողովուրդի իրական դեմքն ա բացվել։ Թող պատմություն կարդան, ծովից այսքան ա դառել։ Դու ինքդ պետք է ավելի շատ տեսնես, որ իրոք ինչքան մարդիկ չար են։ Ինքը նոր չծլեց, որովհետև քո նման մասնագետին դիմում են չարություն անելու համար։ Ահա որ շատ անգամ դեպք ա եղել, որ դիմել են, որ երեխայի մահ լինի։ Քանի տարեկան են իրանք լինում։ Դիմողները 30, 35, 40։ Ջահել։ Վերջի դեպքը ինձ մի կին էր դիմել 35 տարեկան, որ չծնված երեխեն մահանա փորի մեջ։ Կին ասողը։ Կին, 35 տարեկան կին։ Բայց ինքը մայր է։ Մայր էր, երկու հատ էլ երեխա ուներ։ Ասում են, դու ոնց ես այտենց բան ասում, եթե դու երեխեք ունես ու կարա հետագայում վատ անդրադառնա քո երեխեքի վրա, ասում է ոչինչ։ Ինչ արեցիր դու այդ աղջկան։ Մի քանի բան ասացի ու ինքը գնաց սև ցուցակ։ Չէ, պիտի չափալախեիր։ Հեռավար ենք շփվել։ Հա։ Հեռավար է եղել կապը։ Ու ինչի համար այդ տղան ամուսնացել էր ուրիշ կնոջ հետ, հղիացել էր այդ կինը, համոզում էր ընտանիքը բաժաներ, համանենց աներ, որ երեխան չծնվի։ Մի ժամանակ ինձ շատ դիմում էին, այ տենց ոնց որ քեզ են դիմել, ու հետաքրքիրներն ախր ամեն ինչ լավ էր, տունս կար, ամեն ինչ լավ, ամեն ինչ լավ, ընտանիքս կողքս, այդտեղ Բաքվում ապրում էինք, մինչև շենքը կառուցեր, իմ աչքի իմ հորական տներն ա, որ հիմա սրիկաները զավթել են, իրանք ընդ չեն ապրելու։ Տես, ես, դու գիտես, չեն ապրելու, որտեվ իրանք սրիկա են, իրանք փիսն են, որովհետև իրանք քրտնինքի տեր են դառել իր փր, իրանք գողացել են իմ տղային ու իմ տունը։ Իրանք շատ մեծ կարմա են վերցնում իրանց վրա ու թող մտածեն, որ կարա դրա պատճառով տուժեն իրանց երեխեքը, իրանց սերունդը տուժի Դա իրանց լինելու է։ ընտանիքը։ Ես շատ դրսի Բնականաբար աստղաբաներ լինելու է։ հետ եմ խորհրդակցել, նայել են, գիտեն, որ ես չեմ չարանում ոչ մեկի վրա, բայց քանի որ իրանք քրտնինքը ու տղայից մահը ու մի երկուսի էլ իրանց խղճի վրա է։ Ու այս արցունքները, որ այսքան կո ես դառել եմ ասենց անզուսպ ու ագրեսիվ, ու որ մի հատ բան որ իմ տանը չի աշխատես, թեման շեղեցի, որովհետև ես հուզող հարց է, շատերին այս նման ինչը որ ես ունեմ, շատերը կան տենց որ դիվադադար արեցին մի քանի սրիկաներ, քանի հոգու տենց, որտեվ դա իրոք քրտնինք է, իմ տղեկի ձեռքով արած, այդ պատերը չեն թողնի, որ իրանք այնտեղ ապրեն։ Մեր Ինչ էր իմ մոլորակի վրա ասած։ անպատիժ ոչ մի բան չկա, վաղ Հա, թե ուշ ու իրանք հիմա այս տարվանից պատժվելու են։ սկսվում է։ Դե սեփական տուն ա ցածր, մի կին սենց դուռը բաց արեց, ես խոհանոցում նստած եմ այդտեղ, այն խոհանոց էր Բաքվում, տեղ էի աշխատում, ասեմ, դու ըստեղ էլ թուղթ դու իրանում։ Հապշելու բան է, ամուսինս ասաց, հետո ասի, շատ եմ անում, հələ կանչի դրան։ Ինչ ես ուզում։ Չէ, ես ուզում եմ այստեղ են թուղթ ու իրանում, ասի, ես տենց բաներ հետ գործ չունեմ։ Այդ դու ինչ ես գլուխդ մտցրել։ Շատ-շատ մարդիկ է ընդունում եւ խիրալոգիայի մասնագետ եմ, եւ խիրալոգիան եմ նայել ձեռքի ափի գուշակության գիրք էլ եմ արել ռուսերենից հայերեն, եւ այդ աստրոլոգիան, որտեվ այնքան շատ է ուզում մարդկանց բաներ ասել։ Մեկ-մեկ մինչեւ անգամ ասում է, կոֆե խմի բաժակդ նայ, բայց ափսեն նայեմ, որ պետք է տեսնեի, ինքը էլի նոր բաներ կան, նոր բաներ կան։ Այնքան լսում էին մարդիկ։ Ու ինչն է հետաքրքիր, ես միշտ ի միտ եմ բերում ամեն ինչը, ինչքան շատ են մարդիկ ինձ դիմել միայն թուղթուգրի համար։ Անեմ չանեմ, անեմ չանեմ, վրեզ կա թե չկա, կարաս անես։ Հիմա պակասել է, բայց ես չգիտեմ, միգուցե դա ինձանից է, որ ես եթե ներով անդադ ասում եմ, ինձ այդ հարցով չդիմեիք, ես մոտ չեմ սենց բաներ, բայց տես քեզ մոտ եկել են ինձ սրեկա Չէ, բաներ են ընդհանրապես ասում։ չի պակասել, երևի ձեզ չեն դիմում, որտեղ Ինչ վախենում չեն են, դիմում, հա։ բայց ինձ շատ են դիմում այդ հարցով։ Ամսվա մեջ մի քանի անգամ կարա տենց դիմում լինի, որ ինչ որ մեկին վնասեն, ինչ որ մեկի տղամարդուն պոկեն տանեն, կպցնեն իրան եւ այլն եւ այլն։ Դու խոսի, որ իրանց վատ բաներ կլինի, դու ասա, որ ընդհանրապես մտքից հանեն ու ամեն անհաջողություն չվերագրեն մոգության ու այդ փողերը, որ մարդիկ եկեղեցուց դուրս եկա մի 3 տարի առաջ էր, այդտեղ Սուրբ Աննա է շատ գնում, 15 տարի ես անդադ այդ պատարագներին մասնակցել եմ։ Դուրս եկա, հետս էլ տեղ մի կին եկավ ու ինձ հարց է տալիս, էլի թուղթուգրից էր հարց տալի, որ գնացել էր ինչ-որ մի նայողի մոտ, շատ մեծ գումար էր վերցրել, շատ մեծ գումար, որ աղջկա բախտը բացվի։ Ու չի բացվել, ասում է, բայց իրանք էլ այնքան դժվար են ապրում, հագուստից արդեն ներում, ասում եմ, բայց պարզ ասում եմ, 1500 դոլար։ Բայց ասում եմ, քեզ այդքան փող որտեղից, որ դու տվել ես, որ դժվար եք, ասես տոկոսի տակ եմ ընկել։ Դու կարաս մի բան անես, մի բանը ֆշֆշա, որպեսզի այդ ամեն ինչը դուրս գա։ Ասի գնա իրան ասա, որը տենց բան արե։ Բայց հեռախոս չի վերցնում, դուռը շղկցնում է, ասում է, ես ժամանակ եմ տրամադրել քեզ, այդքան բան եմ արել, ես ինչ անեմ, որ դու չես բան անում, ինչ որ սենց բաներ։ Դե պատկերացնում եք, մարդիկ փող չունեն, բայց հենց բանը հասնում է գուշակների մոտ գնալուն կամ ինչ որ գործ պատվիրելուն, արդեն իրանք գումար ունեն ու պատրաստ են մեծ գումարներ վճարեն դրա համար։ Էս ինչի՞ց բան ասեցի, հա, բարձր է վերցնում, ու այդտեղ էլ ասում եմ, եթե ուզում ես քեզ խաբեն, գնա։ Լավ են անում, որ վերցնում են, թող վերցնեն։ Այդ կինը իր աղջկա հետ գնացել է այդ նավի մոտ ու ինքը գալիս է եկեղեցի։ Այդ ո՞նց է։ Այնքան մարդ է եկեղեցիներից գնում նայողների մոտ։ Այդ ո՞նց է լինում։ Չէ, տեսեք, էդի վատ չի, նայած թե դու ինչ նպատակով ես գնում, ինչ մարդու մոտ ես գնում։ Շատ հաճախ պետք է գործողություն արվի, օրինակ, եթե մարդը վատ իրավիճակի մեջ է։ Մենակ աղոթքը ինքը շատ քիչ է։ Մենակ աղոթքը չի մաքրում։ Հա։ Որտեւ այդ ռիտուալների մեջն էլ աղոթքներ կա։ Այո։ Մարդուն օգնելու համար մի հատ մեծ աղոթքների շարան է գնում, որ կարողանաս օգնես իրան։ Որովհետև մենակ մի անգամ գնաց եկեղեցի, ինչ որ աղոթք անես, գաս, էդի իմաստ չկա։ Դու կարաս եկեղեցի չգնաս, բայց քո մեջ շատ ուժեղ հավատ ունենաս։ Ես քեզ խնդրում եմ, Արման ջան, որ դու մի նենց մի լավ բան ասես, սենց պինդ մեր ժողովրդին, որ շուտով ընտրություններ ա լինելու, որ ժողովուրդը խաղաղվի, որտեղ մենք պատերազմ, երկրաշարժ, լիքը-լիքը վատ բաներ մենք տեսանք, որ վերջապես էս ամեն ինչը ոնց անենք, որ վերջանա, որ մեր ժողովուրդը խաղաղ հանգիստ ապրի ու իրար չուտեն։ Այս սրան ընտրեն, նրան ընտրեն, սա վատ է։ Դու տես ինչքան ինտերվյուներ վերցնում են փողոցում այդ կանանցից, այդ մեկը ղզիկ տղամարդկանցից։ Բոլորը անիծող չար բերանով են խոսում։ Դե հենց պետք է ամենաառաջինը սկսեն իրանց վրա աշխատելուց մարդիկ։ Վատը չմտածեն, չտրտնջան, չլացեն, չդժգոհեն։ Ինչքան էլ երկրի ղեկավարին չսիրես, դու իրավունք չունես իրան հայհոյես հանրության առաջ, վատը, որտեղ ինքը երկրի դեմքն է, չի կարելի։ Մի սիրի, բայց մի էլ կոպիտ արտահայտվի, չի կարելի ընդհանրապես։ Հիմա, օրինակ, ես ինչքան էլ չսիրեմ Նիկոլ Փաշինյանին, ես երբեք իր հասցեին վատը չեմ արտահայտվի ոչ մի տեղ, որտեղ ես դրա իրավունքը չունեմ։ Ուզենք, չուզենք, մեր երկրի դեմքը հիմա ինքն է։ Ու մենք ենք իրան ընտրել ժամանակին։ Չի կարելի վատ բան ասել, գրված է, չէ, Աստվածաշնչում է։ Մենք պետք է համախմբվենք, եթե ուզում ենք առաջ գնանք։ Բոլոր եվրոպական երկրներում համախմբված են մարդիկ։ Դրա համար առաջ են գնում, զարգացած են, փող ունեն, չեն լացում, չեն տրտնջում։ Այնտեղ օրենքներ կա։ Այնտեղ է վատ բան է լինում, այսօր Լինում է, բայց Թուրքիայում տեսա ոնց են իրար քաշքշում, ինչ-որ դպրոցներ, աշակերտների հիմա այնտեղ էլ է սկսվել այդ իրավիճակները։ Այնտեղ էլ է սկսվել համարյա այս նույն պրոցեսները։ Շատ տեղ է, շատ։ Այնտեղ իրանց Դումայում էլ էլի Թուրքիայում ծեծեցին իրար, ինչ ասես, արի կերած խմած մարդիկ, ամեն տեղ էլ այդ բանը կա, բայց մեր մոտ հենց Մեր մոտ ահավոր շատ այս ամեն ինչը։ Ինքը Դրա համար աշխարհն է տենց, աշխարհը, հիմա ամբողջ աշխարհը պատերազմն էլ չի վերջացել, մեզ մոտ խաղաղ է, այս ամեն ինչը պետք է օգտվենք խաղաղությունից։ Օգտվելը գիտես որն է, բարիանանք, իրար մտերմանանք, իրար մեջ լավը տեսնենք, այդ կախարդությունները մեր մտքից հանենք, որտեվ դրա հետևանքը լավ չի, ինքը ժամանակավոր բան է, ինքը փլելու է։ Եթե դու արհեստական սեր ես քեզ բերում, ինքը վերանալու է դա, որտեվ ժամկետը լրանում է։ Մինչև անգամ եթե մի ամիտ քո տնից մի բան ես գտնում, որ համարում ես ինչ-որ մեկը եկավ քեզ մի բան արեց, այդ բանաձևն էլ կա, եթե դու ես մի ամիտ գտնում, ես ստեղ ասել եմ, անողի ձեռագիրն է անգրագետ, եւ ինքն էլ ուժը կորցրած է, եթե դու գտար, վախենալ պետք չէ։ Գրագետ արած մոգի թուղթուգիրը ոչ մեկ չի կարա հայտնաբերի ու գտնի։ Եթե գտար, վсё, ինքը փչվեց արդեն, կորավ։ Ինքը էլ ուժ չունի, որ աշխատի։ Չես կարա գտնել, այդպես է։ Այս այլ թող հասկա։ Այլ մեխանիզմներ կա, Արման ջան, ես ուզում եմ, որ այդ մեխանիզմները դու ասես, որ մեր ժողովուրդը հասկանա, ու թող սրանից հետո քեզ դիմեն միայն այն մարդիկ, որ չի կարողանում կողմնորոշվել իր ուսման մեջ, աշխատանքի մեջ, այս տղուն ուզեմ, թե այն տղուն ուզեմ, թե այս աղջկան ուզեմ, ոնց ինձ պահեմ, որ այդ տղեն ինձ ճիշտ սիրի կամ կեսուրը, խրատական բաներ ասես ու քո ռիտուալներով օգնես, որտեղ ռիտուալը ինքը լավ բան է, ինքը չար չի, եթե դու բարի բաներով ես անում, հետո դուք բնական բաներով էլ եք, չէ՞, անում։ Հա։ Խոտերը, մոտերը դրանք սա բնական հատուկ խոտաբույսերով, այնտեղ մեղրամոմով հատուկ ռիտուալներն արվում է մեղրամոմի օգնությամբ, որովհետև մեղրամոմի վիբրացիան շատ բարձր է։ Իրանով արված ցանկացած գործ ավելի հեշտ է ստացվում հետագայի համար։ Ու կուզեմ ասեմ, որ նեգատիվ աշխատանքներ ընդհանրապես զակազ չտան ոչ մեկի մոտ, չպատվիրեն, որովհետև ինչ նեգատիվ գործ, որ իրանք պատվեր են տալիս մասնագետներին, վաղ թե ուշ հետա գալու իրանց հիվանդության տեսքով, դժբախտ պատահարների տեսքով ու իրանց անգրագետ խելքի պատճառով տուժվելու են իրանց սերունդները հետագայում։ Այո, այդա շատ լավ բան ասեցիր, այո, իրանց անգրագիտության ընտանիքին վատ ա լինում։ Դե պատկերացրեք, ես այդ կնոջն ասում եմ, չի կարելի երեխուն սպանել, էն էլ չծնված, դու երեխա ունես, ո՞նց ես տենց գործ զակաս տալի, դու չես մտածում քո երեխեքի մասին, ասում է, ոչ, ես պատրաստ եմ այդ տղամարդու համար ամեն ինչի, այդ գործը արեք իմ համար։ Ու ասեմ, պատրաստ էր բավական թանկ էլ վճարել։ Արման, մի շատ հուզող հարց եմ ուզում տամ, որտեւ ես վերջերս այդ թեմայով ինձ շատ են գրում, ես ինձ համար ծանր է ու խնդրել եմ այդպես ծանր թեմաներով ինձ հարցեր չտաս, բայց այդ կանայք էլ օգնության կարիք ունեն։ Այդ այն մայրերն են, ում երեխեքը չկան։ Չկան, ուղղակի չկան։ Ոչ թե շիրիմները, շիրիմներն, այլ իրանք չկան, իրանք սպասում են, որ պիտի գա, որ պիտի գա, բայց ես տեսնում եմ, որ չկան, որտեւ ես էն էլ են ամենափիս ժամանակ հոկտեմբերից, ամենավատ վաղ ասենց ջնջխվել են, մաղվել են։ Ու հիմնական նշանները այդ ժամանակ ես նայում եմ, եղել են կարիճները, կշռքները, այծեղջյուրները։ Իսկ կարիճն էլ մոգություն է։ Ֆիլտրող են համարվում իրանք։ Ֆիլտրող են համարվում սաղ կարիճները։ Հա, հա, ամբողջ իրա կույսեր էլ կան։ Ամբողջ իրա գերդաստանի բանն է։ Ու այդ ժամանակ շատ վատ բաներ սենց հավաքեցին ու փիս բաներ եղավ շատ դաժան, դաժան ասելը։ Այդ կանայք անիծում են։ Չէ, անիծելը շատ սխալ է։ Այդ անեծքը գնալու է պտտվի, էլի Ես չեմ կարող հանգստացնել, որոշը հասկանում է, որոշը չէ։ Այդ կանայք բոլորն իրար հետ շփվում են մամաները, որ ինչ որ մի բան անեն։ Իրանք բողոք են ներկայացնում, որ գտնեն, բերեն, անեն, չկան, երեխեքը չկան։ Այդ դրանք զոհ են, դավաճանության զոհ են հենց այդ երեխեքը, հենց այդ երեխեքը զոհ են մեր Հայաստանի համար։ Իրանք վերևն են, բոլորն էլ լավն են, բոլորը 18-19 տարեկանի մասին է, որտեվ իրոք զոհ են ու դավաճանության պատճառով եղավ։ Իրանք ուզում են, որ գոնե այն մարդիկ, ովքեր մեղավոր են, իրանք պատժվեն։ Էսի մի հոգի չի մեղավոր։ Չես կարա մի հոգու մեղադրես։ Շատ են։ Ունենց չի այդ Դա դավաճանությունը հին նոր ծրագիր էր, է հա։ եղել, որտեվ ես որ նայել եմ աստրոլոգիան, ես Սատուրնի 30 տարիների հին ծրագիր է, որ Սատուրնը այդքան հիշողություն ունի, ինքը դաժան է, հավաքում, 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 թփ խփեց այդ 20 թվականին, որտեվ աջեղջյուրում էր շատ մոլորակ, Հայաստանն էլ աջեղջյուր է, հարվածը պտի տար։ Ինչ եմ ես ուզում ասած լինեմ, որտեվ այդ կնոջը երիտասարդ ու ես հարգեցի իրան, իրա վերաբերմունքի խոսել, մենք ձայնային ենք, ես չեմ հանդիպում հիմա ոչ մեկի հետ, այդ կանայք մամաններ իրար հետ շփվում են, որ ինչ որ մխիթարանքի մի բան, միասին գնան ղեկավարության բողոքեն, որ իրանց ուզածը լինի, ես չգիտեմ իրանց ուզածը, իրանք իրանց երեխեքին են ուզում, դա էլ է նորմալ, բայց ումից Բնականաբար ես ուզում, նորմալ է։ որտեղից ես ուզում։ Ես իրան գիտես ինչ խորհուրդ եմ տվել, փոխեք ձեր շրջապատը։ Հա, ամենամեծ ու կարևոր Մի բաներից շփվեք մեկը։ այդ մաման, դուք մամաներ իրար հետ մի շփվեք, որտեղ բոլորիդ մեջ ահավոր վիշտ կա, ահավոր, այնտեղ հոգին սենց է լինում։ Դուք ինչքան էլ ասեմ խնդա, խոսի, ջան ասա, դժվար է, խորհուրդը հեշտ է։ Ես էլ եմ գույներ եմ ինձ տալիս, շոր եմ հագնում, խնդում եմ, բայց ըստեղ ես ոչ ոք չգիտի ինչ է կատարվում, ոչ էլ պետք է իմանաք, որովհետև ես իմ տղային իմ կողքն եմ միշտ տեսնում ու իմ այդ տղան արգելում է, որ ես հանկարծ սևի մեջ լինեմ, որովհետև ես թոռներ ունեմ, իրանք ծանր են տանում իմ լացը, իմ հուզմունքը։ Հետո ես մարդկանց հետ եմ շփվում, եթե ես խնդիրով մարդիկ ինձ դեմ են, սա որ ասեց սգի մեջ, ես չեմ կարա իրան օգնեմ։ Բնականաբար։ Ինչի համար եմ ես այդ կնոջ այդ խորհուրդը տալիս ու քեզ ինչի համար եմ այդ հարցը բարձրացնում, որ դու էլ միգուցե, չգիտեմ ինչքանով եմ ճիշտ, բայց գիտեմ, որ տես ճիշտ եմ ու ուզում եմ, որ դու էլ քո կողմից ասես, Այդ մամաները, որը տես նեգատիվով իրար հետ շփվում են, բոլորի մոտ առողջական էլ լուրջ խնդիր կլինի, բայց իրանք չեն իմանա որտեղ դա հիվանդ։ Սա տեղերը հիվանդ է։ Ամբողջ մարմինը ցավում է, անդադ տեղեր կխմեն։ Հասկանում եմ, կորուստը բնականաբար մեծ է, ոչ մի ձև չես կարա փոխհատուցես, բայց այդքան նեգատիվ ու գոնե անիծելը պետք չի։ Համ իրանց վրա են բացասական էներգիա կանչում, համ իրանց երեխեքի ու ընտանիքի վրա։ Էդի շատ վատ է։ Ինչ անեն։ Թող պայծառ մտածեն, թող լավ մտածեն, թող հասկանան, որ իրանց երեխու մարմինը չկա, բայց հոգին կա, հոգին տեսնում է։ Ու այդ երեխեքի, ովքեր զոհվեցին պատերազմի ժամանակ, իրանց բոլորի հոգիները անխտիր գնացել է դրախտ, բոլորի, որովհետև իրանք իրանց կյանքը տվեցին ու Եթե չվախեցան։ հիմա այդ գեներալը հրամանատարը, չգիտեմ ով, պատժեցին, բանտը գցեցին, ինչ ա լինելու։ Իրանք դա են ուզում։ Բայց ինչ որ բան կփոխվի դրանից։ Էդ եմ ասում։ Իրանց երեխեքը հետ կգան դրանից։ Քեզ դու լսել ես, որ ես ասել եմ, բանտը պատիժ չի։ Բանտը տեղեր փրկություն է մինչև անգամ այդ մարդուն, հատկապես եթե ինքը չինով ինչ որ մեկն է եղել, որտեղ ինքը ուտել է, հագուստը, կոնդիցիոներ, ամեն ինչ Բնականաբար։ իր մոտ լինելու է։ Ինքը առողջարան է գնացել, հանգստան տուն է գնացել։ Պետք է թողնենք, որ այդ մարդկանց, մամաներ ջան, բնությունն է պատժելու։ Այո։ Ֆիզիկական պատիժ է տալու բնությունը։ 26 թվականից սկսվել է դա։ Մեզ տրված չի ոչ մեկի պատժել, մենք դրա իրավունքը չունենք։ Մենք իրավունք չունենք։ Այդ դատավորը, որ ինքը պատժում է, ինքն էլ է հիվանդ։ Սա շաքար ունեն։ Ինքն էլ շաքարը նյութական հիվանդություն է։ Վախ փողի կորուստի։ Անգամ մենք իրավունք չունենք մեր թշնամի ազգին անիծելու, հայհոյելու։ Այնտեղ մարդիկ կան, որ օրինակ երկրաշարժ եղավ Թուրքիայում, ուրախացել էին, ասում էին մեկը 1000 դառնա, բայց չի կարելի։ Ասում էին Աստված մեկը 1000 դարձնի։ Աստծո համար մենք բոլորս, արարչի համար մենք հավասար ենք։ Ինքը մեկին չի նայում լավ աչքով, մեկին վատ աչքով։ Ֆարտունան արձանը տեսել ես, չէ՞։ Իմ սիրած արձանն է։ Ֆարտունայի աչքերը փակ է, կապած է։ Ինչի համար է։ Որտեղ Ֆարտունայի համար բոլորը մեկ են։ Այո։ Դու հարուստ ես, աղքատ ես, կին ես, տղամարդ ես, ինքը արդարության կողմն է։ Այո։ Նույնն էլ են դատարանները մոռանում են Ֆեմիդան։ այդ կշռքը։ Ֆեմիդա աստվածուհին։ Նույնն էլ ինքն է տենց աչքերը փակ, որ իր համար մեկ է։ Այնտեղ ինքը Բայց դատավորի համար մեկ արձանը դրել է կողքը ու ինքը խաբում է։ Ոնց որ մեր երեք դատավոր։ Դե փողին զոհ են գնում, կեսից շատը։ Մեր երեք դատավոր, որոնց վախացրել են, իրանք իրանց որոշումը հերքել են, որ այդ օրվանից իմ տղեն վատացավ ու իրանց վրա իմ տղայի մահը ծանրացել է։ Խղճին նստած է։ Ես քեզ խնդրում եմ, այն մամաները, որ երեխեք են կորցրել, ախր շատ լավ բառ չի որդի կորուս ասելը։ Լավ բառ չի ինքը։ Խորհուրդ տուր։ Միակ բանը, որ կարամ ասեմ, իրանք թող աղոթեն իրանց երեխեքի հոգու համար, թող իրանց երեխեքի հետ շատ խոսան, հաստատ իրանց երեխեքը, որ վերևից նային, իրանց մամաները անիծում են, այդքան անընդհատ լացում են, փորձում են ինչ-որ մուռ հանեն, կոպիտ ասած, իրանք իրանց լավ չեն զգալու դրանից։ Հա։ Թող իրանք բաց թողեն, հանգիստ թողեն, ինչքան հանգիստ թողեն, այնքան ավելի լավ, այնքան իրանց երեխեքի հոգին խաղաղ կլինի, բայց ինչքան իրանք լացում են, տառապում են, տանջվում են, անեծք են տալիս, իրանց երեխեքի հոգիները հանգիստ չի լինելու։ Պետք է հոգուն հանգիստ թողեն։ Ու որ այդ մամաները թող այդքան իրար հետ չշփվեն։ Եթե շփվեցիր երկու հոգի լացող մարդու հետ, երրորդը դառնում ես դու։ Շրջապատն էլ է շատ մեծ դեր է խաղում։ Այ այդ առումով եմ ասում։ Կամ եթե շփվում են, բայց չեն կարա, որտեղ հոգին իրանց լացում է մամաների, չեն կարա։ Խորհուրդ տալը հեշտ է կողքից, բայց իրանք պետք է ուժ գտնեն իրանց մեջ ու փորձեն շատ բաներ փոխեն գոնե։ Որպեսզի իրանք կարող չհիվանդանան, իրանք հիվանդանում են։ Իրանք չհիվանդանան, իրանց ընտանիքը չտուժվի, այդքան լացելուց, անիծելուց ընտանիքը լցվում է նեգատիվով, իրանք տան մեջ են անիծում։ Հիմա մի հատ բան եմ քեզ ասում, հենց այս աղջկա, որտեղ իմ վրան ազդել է շատ, երիտասարդ է։ Իր տղան այդ 20 թվականին է, հայտնի չի ուր է։ Ու հետո ամուսինն է տանը նստած ինսուլտ խփել։ Ինքը մենակ է։ երիտասարդ է ու հիվանդ է։ Անդադ դեղ է խմում։ Ու ինքը ասում է, որ շփվում է այդ բոլոր ծնողներով, իրար հետ շփվում են, սպասում են ինչ-որ պատասխանի։ Ու ես որ նշաններն եմ հարցրել բոլորը իրանց ընտանիքի անդամների, կարիճ կույս, կարիճ կույս։ Սինտեզ ա գնում։ Ինչ անի այդ կին, ինչի ա տենց։ Դու կարաս ինձ պատասխանես, բոլորին իհարկե, որ ինչի համար են այդքան վատ բաներ լինում, ինչ որ մի ընտանիքին իրար հետև անդադ անախորժություններ ա գալիս։ Որովհետև անընդհատ լացը լաց ա բերում։ Անընդհատ լացը բերում ա լաց։ Այդ գիտենք տենց ա, հիմա ասենք մի ընտանիք ա, երեխա ա ունենում կինը, վիժում, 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 կորցնում ա, հետո լինում ա քանի տարի, ասում ա դժվարությամբ ունենում ա, հետո ամուսինը լավ չի, հետո փուղ այդքան աշխատում են, չի երևում, անդադ անհաջողություն։ Եթե անընդհատ այդ դեպքերն ա, ուրեմն ստեղ կամ կա մոգական աշխատանք, կամ կա անեծք, որը գալիս ա պապենական, կամ եթե շատ ա լինում վիժումներ, ուրեմն տվյալ կինը նախորդ կյանքում աբորտներ շատ ա արել։ Աբորտները։ Հա։ Մենք եթե այս կյանքում անում ենք սխալներ ու այդ սխալներից դաս չենք քաղում, մյուս կյանքում դրանց համար պատասխան ենք տալու։ Մեր ժողովուրդը Գիտեք ինչ, կներեք, կյանք, էս կյանք չգիտի։ Կներեք, սխալները, որ մարդիկ անում են, էդի վատ չի։ Մարդ պետք անի, որ հասկանա սխալը։ Դու պիտի սխալվես, որ քո սխալը ուղղես ու շարժվես առաջ։ Բայց երբ որ սխալ ես անում ու շարունակում ես անդադար սխալներ անել, դա դառնում է կարմա ու դու մյուս կյանքում պետք է դրա բեռը տանես քո ուսերի վրա։ Հիմա էլի մի կարևոր բան եմ ուզում ասեմ, լուրջ բան է։ Ես ունեմ այդ բոլորի պատասխանը, աստրոլոգիայով իհարկե, բայց ուզում եմ դու էլ քո մասնագետ։ Ինչի մեր հայ ժողովրդին այս տեսակ ցավեր ա լինում տարիներ, հենց երկրաշարժից կանք 88 թվական, երկրաշարժ, Ղարաբաղյան պատերազմ, ինչքան կարճ է։ Ժողովուրդը սով, լույս չկա, գազ չկա, քարտային սիստեմ, ցուրտ, մարդիկ իրանց պարկետը պոկում են, վառում են, որ չհիվանդանային, բայց հարսանիք էին անում, զակատ էին անում, շատ բաներ էին անում։ Բայց իրանք դիմադրում էին, պայքարում էին, այդքան չէին նստում, չէին լացում, չէին անիծում մեկը մյուսին չէին տրտնջում։ Դրա համար կարող էին առաջ գնային մարդիկ, թեկուզ Բայց սովին դիմացավ, չէ՞, հայ ժողովուրդը։ Դիմացավ սովին։ Բա ոնց դիմացավ։ Ոնց դիմացավ, ու ղարաբաղցին չի դիմանում։ Ու եկել է մեր հրապարակի մեջտեղը մեր ժողովրդին անիծում է։ Հայաստանցիք շատ լավ վերաբերվում են։ Ես այն պատերազմի տարին, 92-3 տղաս այդ ժամանակ ա եղել այդտեղ, եղել էինք ամուսնուս հետ, անդադ այնտեղ են ասում, ինչ ռիսկ ես անում, գնում ես, չգիտեմ, գնում եմ։ Ամեն ինչին ծանոթ եմ այնտեղ, բանի, Ղարաբաղի։ Բայց հիմա կան մարդիկ, որ չեն դիմանում։ Ամեն ինչ անում են հայաստանցի, ղարաբաղցու համար։ Այնտեղ իմ ձեռքիս հեռախոսը սոտովի, այնտեղից եմ առել, այստեղ չկար Երևանում։ Ու լավ էլ աշխատավարձներ ունեն։ Բոլորն էլ լավ։ Հիմա մարդիկ եկել են այստեղ, կան շատերը տուն են առել, աշխատանք ունեն, հնդիկներն են եկել աշխատում, մեր հայ տղեկ չեն աշխատում։ Էդ էլ իր հերթին։ Հիմա մի բան էլ եմ ուզում այստեղ ասեմ, սա քաղաքական չի, ուղղակի կարծիք եմ ուզում ու պատասխան եմ ուզում։ Կառավարությունը այդ Ղարաբաղից եկած ժողովրդին բավականին ֆինանսական օգնություններ ա տվել, ես տեղյակ եմ։ Բայց էլի գոհ չեն մեծամասնությունը։ Դժգոհ են ու ինչն ա ցավը, այնտեղ բազմազավակ են, այն մեր երեխեն խնդիրներ ունի, էդ ինձ տաքսիստն ա պատմում։ Կատաղած էր պատմում։ Միլիոն ինչքան գումար են իրան տվել այդ երեխու համար։ Այս մարդը այդ փողը վերցրել, գնացել խաղացել է։ Ու խմում է։ Ու խմում է։ Հետո իրանց քարտեր են տվել, որ իրանք գնան, չգիտեմ, հեռուստացույց առնեն, թե սառնարան առնեն, ինչ անեն։ Այս կինը, էդ էլ են մեկ էլ նայած պատմում, այս կինը գնացել առել է, հետո վաճառել է, Հետո գնացել է այդ օֆիսը, ասել է իմ պայուսակը ավտոբուսի մեջ գողացել են, քարտը մեջն եղել, էլ ինձ տվեք։ Էլ են իրան տվել։ Շատ ագահ, ոչ բոլորը, բայց մեծամասնությունը շատ ագահ են։ Մենք որ Ղարաբաղում էինք, այդ տղաս որ ծառայում էր այդ ժամանակ, իրանց կոմանդիրի տանն էինք։ Այդ կինը սեղանա գցե ու մեզ ինչ ասի, մենք շատ լավ այստեղ ապրում էինք ադրբեջանցիք հետ, դուք հայերդ եկաք, մեզ հայաստանցիք հետ, եկաք սա խառնեցիք իրար։ Ու իր տան այնտեղ անկյունում լիքը սենց գորգեր էր դրած, ասի, այսքան ինչ եք առել, ես եմ ասում, ես չեմ առել, ամուսնանուն է տալի, որ ինքն է թուրքի տնից բերել։ Դե եթե այդքան լավ ապրում էին, թող հիմա էլ ապրեն։ Եթե այդքան լավ ապրել Հիմա սա բամբասանք չի, սա ես պատասխան եմ ուզում։ Պատասխան եմ իրակ ուզում ու ես շատ իմ մտերիմներին պատմել եմ ինչ որ ասում եմ ու հիմա էլ ինչա կատարվում, հետո այս 27-ի դեպք հրաշալի Կարեն Դեմիրճյան, վայ։ Այդ ես գիտեմ այդ պատմությունը ոնց ա եղել, սա Ղասրավոգյավ գիտեմ ամենը, այդ էլ հետո ապրել թե մարտ, այդ էլ զոհեր էլի նորից էլի դավաճանություններ, հետո 20 թվական, հետո կորոնա, ամեն ինչ Հայաստան, հետո դեպետը գժվեց դուրս եկավ ափերից, ահագին բաներ փչացեց, այդ դեպետն էլ հենց նենց չի, որ ինքը գիժա, չէ, Թումանյանի ասած, հենց նենց չի, որ սենց մաքրեց, ինչ կան աղբու զիբիլ դուրս եկավ, ոչ մի բանը մեր հայոց բնական աշխարհում ոչ մի բանը հենց այնպես չի։ Ու հիմա դուրս են եկել բոլորը մեյդան, անիծում են, խոսում են, փնովում են, եկեղեցում պատարագ են անցկացնում պասի մեջ, այնտեղ իրար քաշքշում են։ Դպիրը Սուրբ Սեղանից իջնում է, գալիս է, այնտեղ իրար քաշքշում, ծեծում են։ Էս ինչի է էս ամեն ինչը մեր Հայաստանի վրա լինում։ Ու մենք էլ քրիստոնեություն ընդունած երկիր ենք համարվում։ Սրանց վերջը գալու է, թե ոչ։ Դե բնականաբար ինչ ունի սկիզբ, ունի նաև ավարտ։ Իհարկե կաթիլ-կաթիլ է մաքրվում այս պղտոր ջուրը, բայց մաքրվում է։ Միանգամից չի մաքրվի։ Կաթիլ առ կաթիլ։ Ինչ է Հայաստանի վրա այսենց բաներ կատարվում։ Դրա միակ մեղավորը մենք ենք, ուրիշ ոչ մեկ չի։ Ես որ այսքան բաները պատմեցի, էդ եմ ասում, էդ մեր հայերն ենք, չէ՞ որ անում ենք։ Մեղավորը մենք ենք։ Եթե մենք քիչ լացենք, քիչ տրտնջանք, քիչ անիծենք, քիչ մեր քիթը մտցնենք ուրիշի անձնական կյանք, զբաղվենք մեզանով, աշխատենք, լինենք նպատակասլաց, առաջ գնանք, համախմբվենք, այս պատկերը հաստատ չի լինի։ Մի բան էլ եմ ուզում ասեմ։ Հիմա չգիտեմ մեր տնօրինությունը կընդունի սրանք, բայց ուզում եմ ասեմ։ Ասեք։ Բայց իրանք այնքան լավն են, ես այնքան այստեղ սիրում ընդունում եմ, որ ամեն ինչ բացահայտ ես խոսում եմ։ Երկրաշարժից հետո, որ հետո Ռոբերտ Քոչարյանը դառավ նախագահ մեր երկրի, ես շատ եմ հիշում ու հավանում էի ինչ արս էս տղամարդ։ Ասեց հերիք ա լացեք, հերիք ա ողբաք, այդքան չեն ողբա, բայց երկրաշարժ, պատերազմ, ժողովուրդը զոհեր, զոհեր, վիշտ, սով, ամեն ինչ։ Հերիք ա մի հատ հավաքվեք իրար։ Ժողովուրդը սկսեց քննад, էս ինչեր ա խոսում, ինքը ինչից խաբար ա, որ սենց բաներ ա խոսում ժողովուրդը։ Ես ասում եմ, ինքը ճիշտն ա, ճիշտ ա ասում, ասում։ Ինչ ես իրան պաշտպանում։ Այ մարդ ճիշտ բանն ասում ես, ասում ա պաշտպանում։ Այդ մարդը ճիշտ ա ասում։ Ասում է հերիք ա ողբաք, հերիք ա լացեք, հավաքվեք, գործ արեք։ Ախր լացն էլ պետք ա ժամկետ ունենա, անդադար լացի մեջ լաց ա բերելու։ Հասկացանք, լացեցիր, պրծար, վсё, գնա առաջ։ Այդքան լացի մեջ էլ չի։ Բայց ինքը ասեց, ես 2 տարում Լեննականը կարգի կբերեմ, ինքը կպավ գործ, իրոք ինքը բաներ արեց, այնտեղ էլ Երևան ճանապարհ սարքեց, շատ բաներ արվեց, այդ մոռանալու չի։ Ոնց արեց, ինչ արեց, չգիտեմ։ Բայց հետո սկսեց, տեսավ լավ բան ա փող աշխատելը, լավ ապրելը լավ բան ա։ Հետո չգիտեմ ինչ էր եղավ։ Բոլորս էլ գիտենք ինչ էր եղավ, հիմա հարցը էդ չի ինչ էր եղավ։ Ես ուզում եմ, որ հայոց աշխարհը էլ վիշտ չտեսնի ու մամաները սուգ չտեսնեն, որ մամաներն իրանց երեխեքը որ ծնվեն առողջ լինեն ու շատ երեխաներ ունենան ու ովքեր որ դրսում են գտնվում, հատկապես Ռուսաստանում, հələ են եվրոպական երկրները թողենք, հատկապես Ռուսաստանի հայերը կուզենան, որ հետ գան։ Բայց ոչ թե որ դառել են օլիգարխ, դրանք պետք չեն կան Հայաստան։ Էն իրանց երկիրն ա, Հայաստան իրանցը չի։ Հայաստան իրանց երկիրը չի, որտեղ ստեղի ղադերը հեռվից սուտ հայրենասիրություն են խաղում, նրանք շուռ տված հայեր են։ Այն Վարդան Պետրոսյանը ասաց, պռակ հայերն են նրանք, որ գան Հայաստանը շենացնեն, որտեղ մենք ստեղ լավ հող ունենք։ Մեր ստեղ ամեն ինչը շատ լավն է, շատ լավն է։ Ղարաբաղը եղել է Հայաստանի, բայց Ղարաբաղը միշտ եղել է կռվախնձոր։ Միշտ եղել է, գնդակի նման տշել են էս կողմ, մեն կողմ։ Նորից էլի ղարաբաղցին, երբ որ դու ոնց ես, ես էլ տենց եմ գտնում, երբ որ ղարաբաղցու հողը լրիվ կմաքրվի այն դավաճաններից, սրիկաներից, թալանչիներից, որ այնտեղի աշխատող ժողովրդին խաբել են, թալանել են, որ այնտեղի գեներալները մեր հայ տղաներին, զինվորներին դարձել են իրանց տունը բանվոր շենքեր են սարքել, երբ որ այդ, տեսեք, իրանց ոչինչ չմնաց։ Ոչ այդ սալդատները կան, ոչ այդ շենքերը կան, բայց իրանք ստեղ Երևանում շենքեր ունեն։ Երբ որ այդ ամեն ինչը կմաքրվի, Ղարաբաղցին կգնա իր Նոր կգնա իր հողի ջրին, վրա, համաձայն եմ։ որովհետև Ղարաբաղում կա ոսկի, այդ իրանց ցորենն է։ Ամենալավ ցորենն է այնտեղ, որտեղ լավ հանքեր կա։ Ու Հայաստանը կլավանա, որտեղ Ղարաբաղը մեր երեխան է, Հայաստանի երեխան է։ Տարիներ շարունակ Հայաստանն է Ղարաբաղը սնել, օգնություններ ուղարկել։ Էլ ինչ պետք է անեն, որ գոհ լինեն։ Մեր ժողովուրդը այնքան մարդ կա Լեննականի Դոմիկին ապրում է, ղարաբաղցիքին այդքան ապահոված է։ Իրանք ուրացող են, ոչ բոլորը, բոլորին չի վերաբերվում, բայց մեծամասամբ ուրացող են։ Ինչ է մեծ մասամբ։ Մեծամասամբ ուրացող են, ոչ բոլորը, բայց Հա։ Ու չգիտեմ, իրանք շատ են անիծում։ Հիմա ուզում եմ վերջնական մի լավ բան ասես Հայաստանի մասին։ Ինչ անենք, ոնց անենք, որ մեր ժողովուրդը լավ ապրի, բարի ապրի, բարի, բարի։ Ու բարիքը վերևից լցվում է։ Միակ բանը, որ մենք կարանք նախ ամենաառաջինը փոխենք, այդ մեր մտածելակերպն է։ Պետք է մեր նեգատիվ մտքերը մաքրենք։ Պետք է դադարենք մեկս մյուսի կյանքով հետաքրքրվելը, մեկս մյուսին փնովելը։ Չպետք է քիթներս մտցնենք ուրիշի անկողին, մինչև այդ էլ հասնում են մեր հայերը, կոպիտ ասած։ Եթե մենք այս ամեն ինչը դադարենք ու սկսենք իրոք զբաղվել մեզանով, մենք շատ առաջ կգնանք ու ամենակարևորը համախմբվել է մեզ պետք, որտեվ սաղ բաժանված են տարբեր կողմերի։ Սենց ցիրուցան ենք մենք եղել։ Առաջնային հերթին մենք պետք է եթե այս ամեն ինչը արեցինք, մեզ հաստատ ոչ մեկ չի կարա կոտրել։ Այսքան տարի կոտրել են, բայց էլի հայերը չեն կոտրվել։ Բայց դու երբևիցե մտածել ես Հայաստանի համար նայես ոնց կլինի։ Չեմ նայել, ճիշտ ասած, եթե անկեղծ։ Ինչի՞ չես նայել։ Այդքան չեմ խորացել։ Եթե անգամ նայեմ ոնց կլինի, չի կարելի էդի բարձրաձայնել։ Արգելվում է։ Իսկ որ կենտրոնանաս քո մեջ չես զգում մեր Չէ, շատ լավ կլինի, մենք առաջ կգնանք, առաջ խաղացում Այ դա կլինի։ եմ ուզում իմանալ։ Հողատարածքներ ենք հələ շատ հետ վերադարձնելու։ Լուրջ ես ասում։ Այո։ Էդ ինչ գիտես, բա որտեվ ես դա գիտեմ, որ այդպես ա, որտեղ վախենում եմ ասել։ Իմ ընկերուհի հետ եմ ես նայել, աստղաբան իհարկե։ Իրա հետ էլ եմ որոշել ելույթի դուրս Ես գալ։ նայել եմ մոտավոր 3 Տարածքները հետ են գալու, շատ տարածքներ։ Մաս-մաս հետ ենք բերելու։ Ես 3 տարի առաջ եմ նայել այդ ամեն ինչը։ 3 տարի առաջ։ Ու այդտեղից այս կողմ չեմ նայել էլ ընդհանրապես։ Հա, կարևորը տեսել ես, որ հետ է գալու, շատ վերջ։ մեծ առաջխաղացում ա լինելու, լիքը տարածքներ հետ ա գալու։ Ու ամենակարևորը, որ մենք այդ տարածքները հետ բերենք, պետք է կարողանանք պահենք։ Հա։ Ու ոնց պետք է պահենք՝ համախմբվելով։ Այդ շատ լավ բան ասեցիր, այո, Աստված վերևից ասում է, որ դու իմ ստեղծածը չես պահում, չես սիրում, ապականում ես, ես կվերցնեմ կտամ նրան, ով որ ավելի ծաղկացնում է, տենց էլ արել Ու է։ մեկ էլ դավաճանությունը պետք է վերացնենք այս ազգից։ Այդ շատ բարդ բան է։ Ամենադժվար բանն է դավաճանությունը։ Եթե եղավ փողը, այդ էլ կա բնականաբար։ Ես դրանց անուն դրել եմ գրոշամոլներ։ Ու մի քիչ պատմություն կարդան, այս լրագրողները թող, ես չեմ ուզում ամեն մի տենց խոսացողին ասել վաճառված, ինձ էլ են ասում Նիկոլը փողա տալ է ապուշներ։ Ինչ ապուշ եք դուք, բայց ինչ խոսամ ես դրանց հետ։ Ով հենց մի բան խոսում է, ասում են վաճառված, ինչքան փող ա տվել։ Այդպես չի, մարդը կարծիք ա հայտնում ա։ Ինչ պարտադիր է ինչ որ մեկի կողմը լինի։ Ես ոչ Նիկոլի բանին եմ մասնակցել, ինչ են, կուսակցության համագումարներին, ինչ։ Լավ, այդ թեման չի հարց, այստեղ այնա որ դու նայել ես, ասել ես, որ Հայաստանում իրոք այդ մի բանը շատ ճիշտ էր, որ տարածքների վերադարձ է լինելու, ու Հայաստանը ծաղկունք է գնալու, այո, դրա համար մի լավ բան, որ պետք է լինի, երեխան, որ պետք է գա այս աշխարհ, այդ մաման ահավոր երկունքի ցավեր է տանում, ահավոր։ Մենք մամաներս կանայքս գիտենք, հետո դա մոռացվում է։ Այդ միակ ցավն է, որ մենք գիտենք, որ սարսափելի ցավ, մեջքդ կոտրվում է, ոնց որ մի բան ասենց պոկ է այս երիկանների մոտ է։ Ու մոռացվում է։ Այդ է, բայց մարդը ճչում է, ընգա, եկավ էս աշխարհ էդ երեխան ու շարունակում է։ Այդտենց էլ մեր Հայաստանի համար է, որ պետք է մի լավ բան լինի, այդտենց տնքում է, ցավ է տալի, հազար բաներ է լինում, հազար բաներ է լինում, ու ինքը գալու է, ծնվելու է, այո, ծնվելու է։ Հայաստանը իրոք ծնվելու է ու լավ է լինելու, մենակ են չար կողքերից, որ անիծում են, աչքով են տալի, նախանձում են, տուկ-տուկիր են անում ինձ, որ ես չկարողանամ լավ ծնունդ բերեմ, այ դրանք պետք է վերանան։ Կվերանան։ Բնականաբար, իրանց ժամանակն էլ է արդեն մոտենում։ Ինչը ունի սկիզբ, ունի մեկը վերջում ավարտ։ Եթե չար է, ինքը վերջում ավարտվելու է։ Մենք հա սպասում ենք երբ։ Երբ է լինելու դա, բայց այդքան հեռու չի։ Չէ, շատ հեռու չի, սարերի հետևում չի այդ օրը։ Հետո չմոռանանք, որ մենք ունենք Մասիս սար, որը համարվում է, կոչվում է հանգած հրաբուխ։ Հանկարծ որ այդ հրաբուխը արթնանա, սա վարի կգնա։ Առաջինը պես Թուրքիան ա դա։ Բայց ոչ մի երկիր պետություն չի վերանա, այդ որ ասում են Թուրքիան հիմա չի լինելու Չի, չկա տենց բան։ Ուղղակի փչոցներ են կոպիտ ասած։ Այնտեղ էլ է հիմա վատ վիճակ է, ջրհեղեղները, այնտեղ Ալիևի վիճակն էլ լավ չի։ Այդ մեզ պետք չի, մենք ուրախանում ենք ուրիշի դժբախտությունների վրա, լավ բան չի դա։ Մենք ուրախանում ենք, դրա համար է թափվում է մեր գլխին այդ ամենը։ Վերջ։ Այսպես, եկեք վերջացնենք։ Ես շատ ուրախացա նրա համար, որ ասացիր, ինչ որ մենք կորցրել ենք հետ է գալու։ Բնականաբար։ Ու Հայաստանը ծաղկելու է։ Մեր ուժը մեր միասնականության մեջ է, որ միշտ եմ այդ բանն ասել։ Մեր ժողովրդի վատը իրար հետ չզրուցելն է, որ մենք պետք է, եթե իրարից նեղացել ենք, վիրավորվել ենք, դու պետք է գաս, ասես, ինչ եմ արել ես քեզ, հələ ասա։ Ու ես քեզ ասեմ, շորիդ գույնի դուրս չի գալիս։ Դու կասես, բայց դա քեզ խանգարում է։ Կասեմ, հա դե մի քիչ սենց արա, էլի մի քիչ նենց արա։ Կընդունես, կընդունես, չէ, դա էլ կասեմ, դա քո խնդիրն է։ Բայց քեն չքաշեմ։ Ու այն մարդիկ, ովքեր ում հաճելի չի, լավ չի, որ զգում ես իր էներգիան վատ է քո վրա ազդում, ով ուզում է լինի, հարազատդ էլ լինի անգամ, հետ կանգնի։ Բայց իր մասին ոչ չարախոհ, ուղղակի աղոթի, որ ինքը դարձի գա։ Այո։ Աղոթքը շատ հզոր բան է, շատ։ Շատ, ինչքան աղոթքի զորությունը կա, այնքան անեծքին էլ կա։ Բայց մի օրհնանքը երկու թե երեք անեծք փակում է։ Երեք անեծք փակում է։ Մի օրհնանքը, ստե որ օրհնվի։ Ինչ կլինի, որ մենք իրար անդադ լույսը բացի օրհնենք, շնորհակալ լինենք, որ ես շնորհակալ եմ Ինարային, որ ես քեզ ճանաչել եմ։ Շնորհակալ եմ այստեղ աշխատակիցներին, որ իրանք թույլատրել են, որ մենք այստեղ նստենք, զրուցենք, սենց բաներ ասենք։ Շնորհակալ ենք այս հրեշտակին, որ մեզ նվիրեց, այս ձվիկին, որովհետև մեր զատիկինն է, մեր բելեշկան մեզ բոլորիս նվիրեց, ուրախացրեց։ Շնորհակալ ենք այս ծաղիկներին։ Ամեն ինչի համար շնորհակալ ենք մենք, կանք, անում ենք կալ, այն որ կալ են անում։ Ամեն ինչ շատ լավ է լինելու իրак, մենակ մի քիչ համբերատար լինենք ու չդավաճանենք ու ագահ չլինենք։ Ու երեխաներ ունենանք, ընտանիքներ ունենանք, իրար սիրենք։ Քթներս էլ չխոթենք ոչ մեկի անձնական, որտեղ դա ոչ մեկի իրավունքը չի։ Աստված բոլորիս հետ։ Մեր հայոց աշխարհին խաղաղություն թող լինի։ Այո։ Ու ամենակարևորը, թող մեր հայ ազգը հասկանա, որ մենք չպետք է ոչ մեկից կախում ունենանք, մենք ենք մեզ օգնելու, ուրիշ ոչ մեկ։ Թող չսպասեն, որ Եվրոպան է գալու, հեսա այն մի երկիրն է գալու, մենք մեզ պետք է օգնենք։ Էդ էլ ես ճիշտ։ Ես էլ եմ դրան համաձայն, որ մենք մենակ ենք, որտեղ մենք մի հատ է հայ, յա, հայ, յա, էդ մենք ենք, հայ վայ են ասում միշտ, իրոք լավ կլինի, ես լավատես մարդ եմ։ Բնականաբար, ինչքան լավատես լինենք, այնքան ավելի լավ կլինի։ Այսքանը։